Գրել են աղջիկներ ջան, ավելի շատ եք խանգարում իրար խոսալով, մի քիչ համեստ եղեք, մեզ Ստոպ։ Մի հատ բան պայմանավորվենք, մենք էսի խոսացել ենք, փայլակին չենք ասել։ Վիդեոն նայում ենք միջև վերջ, եթե տենց սրոճնի չենք դիմանում պիտի բան ասենք, ասում ենք մի հատ ստեղ Վազգեն ջան, ստոպ տուր, ասում եք էդի նոր, եթե չէ, թողում ենք վիդեոն նայում վերջ, ասում ենք նոր քննարկում, որտեղ վիդեոյի ձայնը խանգարում է։ Այս ամենով հանդերձ, բարև սիրելիներ, էլի մենք ենք overdose-չիները։ Դե եկել ենք ասելու, որ քաղաքականությունը մեր երկրում ավելի զվարճալի է հաճախ, քան սիթքոմները։ Այս շաբաթին չենք ունեցել գազ, ջուր, փոս, նոր անձնագիր, ժողովուրդ, Իշխի փոսը մենակ է շաբաթ ենք ունեցել։ ունեցել։ Ավելին գազ չենք ունեցել։ Գազ չենք ունեցել։ Թեմաները շատ շաբաթա բենզին էի քշում։ Ադրբեջանից հյուրեր ենք ունեցել։ Ահա, ինչ ենք ունեցել։ Ասուլիս ենք ունեցել, վերամիավորված։ Առաջին ճիֆնոջ ասուլիս։ Քպահականի քֆուրը, Կանրադարը։ Հա, Սարիկ Մինասյանի։ Մի խոսքով հետաքրքիր էր շաբաթը եւ ավանդական սկսենք, չէ՞, ոնց է։ Ավանդական մեկնաբանություններից ես հենց նորից այսպես թերթում էի, տեսնեի ինչ հետաքրքիր նոր մեկնաբանություններ են ավելացել սիրելի հետևորդներ, ուրեմն շատերը գրել են ձեր պրոյեկտը ինձ բեսամp դզում է, այստեղ մեկը գրել է մեր Էդգար ախպերն է։ Շնորհակալություն, մեզ հետևում են Շվեյցարիայից, ասա, ֆայլակ, ասա։ Հա, շատ լավ են անում։ Շատ մարդը, ուրեմն այս շաբաթ տեխնիկական խնդիր ենք ունեցել։ Այս մի ժամ ուշ ենք եթեր տվել, overdose-ը այնքան մարդ էր զանգում այդ ընթացքում։ Քեզ էլ են, չէ՞, Արփի քեզ չէին Ես զանգում։ գրել էի չաթում, որ մարդիկ հետաքրքրում են։ Լավ վստահ չես անում։ Այդպես կապից դուրս է հետո տեսա։ Հետո տեսար մարդիկ անհանգստացել են, հա։ Բայց դու կոմենտն էլ կարդա, որ գրել էի, որ ամենաանաչառը ես եմ, նայ դու կոմենտը բացես, չէ՞ թողել։ Չէ, դի թողել էի, որ դու ասեիր։ Չեն ասել ամենաանաչառը դու ես։ Նայ, մանիպուլյատոր, ստախոս։ Անաչար լրագրող։ Հայլակը անաչառ լրագրող է, բայց այդ չի նշանակում, որ բացառվում է, որ ես եմ անաչառը կամ Արտինան։ Լսի, որ մի օր իրան չգովա, այդ գովը տանելու է։ Էդի պարզա, հլմիոպե ով էր այդ գրել, լսի հեսա դուրս ա գալու իր ֆեյքերից մեկն ա գրել։ Ունես։ Կամ ինքը։ Հաստատ կամ դու ես գրել կամ օպերատորդ։ Մենակ այդպես բան արած կլնես։ Կոմենտի մասին։ Բացել կարդում եմ, չես հավատա, բայց ես կարտար գիտեմ։ Դե տենց մի ինձ այնքան են գրել ռիսպեկտ, սրտիկներ, չգիտեմ ինչեր։ Այ դրանք քո ֆեյք են։ Մարդիկ գրել են Շվեյցարիայից, ձեզ ենք սպասում, հետևում։ Մի խոսքով շատ շնորհակալ ենք, որ մեզ հետևում եք աշխարհի տարբեր ծայրերում։ Շնորհակալ ենք, ակտիվ եղեք, մեկնաբանություններ թողեք, մենք հաշվի առնում ենք ձեր դիտողությունները, նաև այս ընթացքում կաշխատենք տեսանյութի ընթացքում շատ չխոսել, որպեսզի դուք տեսանյութը դիտեք եւ նաեւ լսեք մեր մեկնաբանությունները։ Ամբողջ խնդիրն այն է, սիրելիներ, որ այստեղ մեր տաղավարում, երբ որ տեսանյութը մենք դիտում ենք, ցածր ձայնով ենք դիտում եւ հասկանում ենք, որ մենք գիտենք ինչի մասին է խոսքը, բայց դիտողները այնքան էլ տեղյակ չեն լինում, չեն հասցրացնում դրա հոսին հետևել։ Հիմա մեր սխալը կուղենք, կաշխատենք ուղենք։ Շնորհակալություն, որ հրիպսում են վերջապես հերթվեց, մենք էլ խոսենք եւ առաջի։ Այ մեղա Սուրբ Գևորգել է ռիպսիմ են։ Եվ առաջի։ Հա, լավ։ Եվ առաջ սկսենք, ենթադրում եմ Աննա Հակոբյանի ասուլիսից։ Լավամութա գետինը մտեկար այսկականից։ Ներվերս կերան մի տարի։ Դե բակի կաղոտում է, չի ուզում։ Հասա։ Սկսենք, թող, թույլ տուր։ Փայլա, գնենց ես քեզ պահում, հետո բոլորը մեզ են մեղադրում, իբր մենք լաչար ենք, դու աշխարհի ամենահամեստ էլ չեն ասում, որ ափերից հանում ես մարդու։ Լավ, առաջին տեսանյութը դիտենք Աննա Հակոբյանի ասուլիսից մի հատված, հետո բացատրենք ինչի մասին է։ Հա, դուք Տիկո Փաշինյանի կինն եք։ Կարծեմ վերջին շրջանում բոլոր լրատվամիջոցները իմ մասին խոսելիս ասում էին երկարամյա զուգընկեր, ասում էին ոչ ոք չի ասում այլևս Նիկոլ Փաշինյանի կին, այո։ Ուրախ եմ, որ վերադարձել եք ուրիշ ձևակերպման, որովհետև արդեն 3 տարի բոլորը միայն այդպես են ձևակերպում։ Լավ, հարցը, այո։ Այո։
Եվ դուք գործադիր տնօրենն եք ինքալի հիմնադրամի։ Այո, դեմքը չէ, գործադիր տնօրենն եմ, վարձու աշխատողը, գործադիր տնօրենը։ Եվ շատ լուրջ եմ վերաբերվում իմ աշխատանքին եւ դեռ ոչինչ չի նշանակում լինել ինչ-որ մեկի կինը քողկով քայլել եւ դա ընդունել որպես քարոզչություն։ Բոլորին հորդորում եմ լուրջ վերաբերվել մեր սահմանադրությանը, մեր սահմանադրության կետերին, լուրջ վերաբերվել, որովհետև դրանք մեզ են պաշտպանում, մեզ բոլորիս։ Խախտումն է, այսպես ասած, իր լիազորություններն է խախտում եկեղեցու։ Խնդրում եմ, դուք արդեն ուրիշ հարց եք տալիս։ Չի ուզում։ Դուք արդեն ուրիշ հարց եք տալիս։ Դուք մեր թեմայի հետ ոչ մի կապ չունեցող անիմաստ հարց եք։ Անիմաստ։ Տես, ինչ է նշանակում, ինչ որ մեկի կինը, ոնց Փաշինյանը ինչ որ մեկն է։ Հիմա խես կամած խոսում, բայց Արդեն կարաս խոսես, բայց ձևակերպումները լրագրողների հանդեպ ուղված անիմաստ հարց եք տալիս, տենց ես գրել էի, հա, մեր լրագրողների խմբում գրել էի, որ հա իսկական կանչել էր, բոլորին ասել, որ մեղմ ասած ինֆորմացիային չեք տիրապետում ու հիշեցնում էր ինչ-որ բաներ, այն որ հիշում եք հագուստի հատված կար, որ դա էլ լավ չեք հիշում, ըստ էության Հակոբյանը չէ հիշում, որ ինքն է նման հայտարարություն լավ չեք լսել, լավ չեք հասկանում, լավ չեք հիշում, եւ տենց միանգամից տենց բերաններին գալ, կտրել, թեմայից շշեղվել, ասուլիս է եւ լրագրողը ըստ էության ասուլիսը հրավիրել, հայկական ժամանակի, այսինքն լրատվամիջոցի հետ ուղիղ կապ ունեցող մարդը ասուլիսա հրավիրել, իրեն պահմա վերջին ոնց չինովնիկի ափսեի մեջ, ինձ ուրիշ հարցեր չտակ, ասուլիսը Իոնիսյանին դատի տալի մասին, եւ սկսում է անվանարկել արդեն այն լրագրողներին, ովքեր որ դաշտում հայտնի են իրենց պրոֆեսիոնալ աշխատանքով, ինչ է նշանակում, ձեր հարցերը անիմաստ են։ Դեպիտակավորում է, այսպես ասած, բոճկա է գլորում լրագրողների վրա։ Վերջում էլ կանչեց կրթվելու, խորհուրդ տվեց օգտվել։ Հա, բայց կներես այս մասը, որ ասեցի տեսանյութում հիշում եք, որ ասեց ես իր կողքով որ քայլում եմ Փաշինյանի կողքով, առաջ կին զուգընկեր էի ասում, հիմա ոնց դարակին, բան այս ասում ճեպազրույցի ընթացքում Փաշինյանին այդ առնչությամբ հարց եղավ, հիմա ասոցացվում է Աննա Հակոբյանը ձեր հետ, թե չի ասոցացվում, այդ հասկանանք էլ հիմա լավ հասկացանք զուգընկերա կինա եկեղեցով պսակված չի, պսակված է երեխաների մայր, չգիտեմ, այս ամեն ինչը թողնենք մի կողմ։ Կա հիմնադրամ, որը զբաղվում է բարեգործությամբ։ Իմ քայլը հիմնադրամը, Փաշինյանն ասում է իմ քայլը հիմնադրամը քաղաքականության հետ կապ չունի, իմ հետ կապ չունի, ընդհանրապես իմ քայլը հələ մի հատ հիշեք։ Անունը, իրենց խմբակցության անունը, չի ոնց ինչ է նշանակում քաղաքականության, ասենք, այն որ ասում ում եք Այն հայտնի ֆրազաները կենթանու տեղը դնեք։ Ձերը կառնա, որ այս արտահայտությունը ասեց Աննա Հակոբյան Սաշիկ նմանության մասին, ասեց մեր օրյա Սաշիկ որպես կեր, դա ինչ որակեց, ասեց նվաստացնում է, հա, ասեց նվաստացուցիչ է, իմ արժանապատվությունը ոտնահարում է եւ չի կարելի այդպիսի հարցեր Սաշիկը այդ մասին։ Հետախուզման մեջ չէ, բայց միջև այդ տեսանյութը դիտելը, բայց ես օրինակ նաեւ իմ գործընկերների վրա եմ զարմացած, որովհետեւ շարունակեցին։ Չէ, ոչ միայն շարունակեցին մնալ այդտեղ, նաեւ օրինակ ես եւ դու Արփին գուցե հիմա շատ ավելի քիչ է, հա, իրադարձությունների գնում ասուլիսների, բայց եղել է, չէ, որ մենք գնացել ենք եւ ասել են ըստ թեմայի, բայց ասենք օրինակ կան մարդիկ, որոնց մենք շատ քիչ ենք հանդիպում եւ զուտ միայն թեմայի վերաբերյալ հարց տալը եւ լրագրողին սահմանափակելը դա մամուլի ասուլիս է։ Լրագրողը հարց է հնչեցնում, եթե դուք ուզում եք պատասխանեք, որակումներ տալ անիմաստ է, իմաստավոր է, փորձել փակել բերանը, դա ճիշտ մոտեցում չի։ Հիմա դիտենք հարցը հնչեցնի պատասխանի չէ, ասենք դանակը չի դրել ձեր վզին, ասում անպայման պատասխանեք այս րոպեին։ Ասենք no comment, հա, կամ ասած չունեմ պատասխան կամ մի խոսքով։ Հիմա տեսնենք թե ոնց է դաստալի լրագրողներին։ Պայմանավորված, այո, հաճախակի ասուլիսներ կանեն, խնդրանքս այն է մի քիչ ավելի պատրաստված եղեք, գոնե թեմայի շրջանակում ինֆորմացիան կարդացեք, նոր եկեք։ Կկարդաս նոր կգնաս։ Այդ տգետ։ Դուք հիմա կարդացիք, լավ, հիմա ես չեմ կարող հավակնել, որ դուք այսքան ոտի վրա խոսակցության ընթացքում ճիշտ եք հասկացել եւ չեմ ուզում ժամանակ հասկանալու այդ խնդիրը։ Կկարդաք հաջորդ ասուլիսի ժամանակ, ասեք։ Երբ որ
մուծում են, այսպես ասած, ձեզ մարդիկ ասում են, որ առաջ Սաշիկին են մուծվում, հիմա Աննային են մուծվում։ Այսինքն ասում են մերօրյա նոր Հայաստանի Սաշիկն է։ Վահե ջան, ես ներողություն, պետք չի ինձ այդ ոճով ասել, ներողություն, տես, բիրոպե, ես հասկանում եմ, որ ինչ-որ սուր հարց, սուր անուններ, սուր տպավորություն, Վահեն ներվերը ազդում է։ Սաշիկի հետ էր կապված։ Ինչ ասեմ, իմ համար անարժեք է, իմ համար դա անարժեք է եւ այս հարցով ուղղակի իմ արժանապատվությանը ուղղակի հարված է իմ արժանապատվությունը, ես չեմ կարող այս հարցին պատասխանել, որովհետեւ իմ ներկայությամբ այդ հարցը հնչեցնելը ուղղակի ոտնահարում է իմ արժանապատվությունը։ Ես ինձ զգում եմ նվաստացած, երբ որ իմ ներկայությամբ, ես ուղիղ եմ ասում եմ այն ինչ որ ես զգում եմ։ Այս հարցը առաջի բառից մինչև վերջի բառը նվաստացնում է իմ ինքնասիրությունը, ոտնահարում է իմ արժանապատվությունը։ Ընկերներ, եկեք հիշենք, ով է դասեր տալիս լրագրողներին։ Ով։ Այնա։ Ափսոս չես գնացել Աննա Հակոբյանը, որ Աննա Հակոբյանը, եկեք հիշենք։ Այն Աննա Հակոբյանը, որ կրթվելու մասին է խոսում, այն Աննա Հակոբյանը, որ ասենք կաթողիկոսի հետ հանդիպման է գնում երեկոյան կոկտեյլի հագուստով, ուսերը բաց, որ փռված դաս անելու ինչ որ լուսանկար է հրապարակում, որ փռված դաս անելը երբ այն կազաչոկները որ զալի մեջ նշվել են, դե չինարեներ է տի սովորում, ոչ慧娘，我是慧娘，我是慧娘。Չէ, դա ժամանակ անգլերենն էր։ Անգլերենն էր։ Այո, շարունակեմ, որ ոչիլա անվանում ազատամարտիկի քրոջը Տաթևին Վիրաբյան, որ էշա անվանում օկտատերերին, ովքեր որ իրեն ընդդիմախոսում են։ Խոտակերել չէ՞ ասել։ Ինտելեկտուալ խզիկներ անվանում։ Մերելիս Դաչին, չէ, Լևոն Տեր-Պետրոսյանը ասել, բայց առաջին անվանում։ այո, անվանում է Մերելիս Դաչի, հա։ Էս Աննա Հակոբյանն է լրագրողներին հորդորում կրթվել։ Բայց ես կրթեմ։ Կամ հարց են տալիս, ասում է իմ առաջ այդ հարցը տալը, որ ինձ տալիս ես, նվաստացնում ես ինձ, էլի, բա ում առաջ տան, եթե քեզ է վերաբերում։ Եթե հարության մոտ նման ընկալում, բնականաբար այդ հարցը պետք է տալ, բայց նաև մամուլի ներկայացուցիչների ընտրության հարցում էր, ես ինչքան հասկացա, մեզը չէին կանչել։ Հերավոր գյուղում ծվարած տխմար, անգրագետ, ապուշ, Ադուլը բառերից։ Ես էս մի եկա թվարկես, բայց այդ է ուզում ասել, որ լրատվամիջոցների ընտրության հարցը այնտեղ ցույց տուր կամերային ցույց տուր։ Այդ քիչ է, բառերը։ Չէ, բայց մենակ հարցը արտաբերելը չի, հարցը հələ հիշենք։ Նաև անձը ում էր ուղ դա ուղված, էլի, օրինակ անկախ ցանկացած տեսակի վերաբերմունքից առաջին նախագահի նրա որտեղ գրած քաղաքականությանը եւ այլն, գոնե պետքա հարգանքի այդ բանը պահվի հատկապես նրանց կողմից եւ Նիկոլ Փաշինյանի եւ Աննա Հակոբյանի, որովհետեւ նրանք կոնկրետ քաղաքական ճանապարհ են անցել Լևոն Տեր-Պետրոսյանի շնորհիվ ու քաղաքացիները, չգիտեմ, պիտակավորել, անուններ ասել, պետք է պետական պաշտոն զբաղեցնողները պիտի հանդուրժող ավելի լինեն իրենց նկատմամբ քննադատության եւ այդ պաշտոն զբաղեցնողները չեն կարող Հայաստանի սիմվոլ հանդիսացող ինչ որ պաշտոնյաների այդ տիպի պիտակավորումներ անել։ Դա ճիշտ ասած, մի թքի են աղբյուրի մեջ, որից ջուր ես խմել։ Լևոն Տեր-Պետրոսյանը բավականին ներդրում ունի, կուրացել են այդ ճանապարհը, որը անցել է, բայց Աննա Հակոբյանի հետ կապված ես մի դրվագ շատ այդ տպավորվել։ Հիշեք Արցախի շրջափակման օրերին, երբ որ մենք ամեն օր լուսաբանում ենք երեխաները, որ սոված են, երեխեքը որ հաց են ուզում, կանֆետ են ուզում, չեն գտնում, այն որ մի հատ մեքենայով սնունդեր բան նկարահանած ցույց էին տալիս, թե ոնց են երեխեքը սենց սվսվալը մոտենում, ու այդ օրերին, ասենք 0 ապրումակցում։ Բանջարեղենով, լոբի մոբիով բան էին, աջապ սանդալ էին սարքում, դու տեսանյութեր էին հրապարակել, էլի տենց ուտելիքների տոպրակ տոպրակով մսերը բերում էիր տուն, ասենք բանի ուտելու էլի ֆետիշացում, ճաշ սարքել, ասենք ընդհանրապես չկա ապրումակցում էլի այդ երեխեքի նկատմամբ։ Եվ մի օրեն բան է, ֆուտբոլ չէ՞ նայում Մոմերի լույսի ներքո, էլի շատ կարևոր օրերից մեկի ժամանակ, երբ որ ամբողջ ազգը տվայտվում էր։ Ձեզ ինչի չէին հրավիրել։
չգիտեմ, մեզ չէին հրավիրել, բայց հաշվի առնելով, եթե ինչ որ միջոցառման անուն դնում ես ասուլիս, մենք մտածելով, որ միևնույնը ասուլիս է եւ լրագրողը պիտի լինի դեպքի վայրում, մենք լրագրող տրիբյունը ուղարկել էր դեպքի վայր, բայց գնում է, տեսնում է, այնտեղ բեյջերը վերցնում է, ՊՊՑ-ն, որը որ Փաշինյանի հետ ընդհանրապես կապ չունեցող Աննա Հակոբյանին հսկող ՊՊՑ-ն վերցնում է բեյջերը, տանում է ներս, ինչ որ մեկի դաբրոին է ուզում արժանանա, ոնց հասկանում եք։ Դաբրոն ենթադրում Աննա Հակոբյանը։ Մենք էլ ենք ենթադրում, բայց քանի որ չենք տեսնում ում է տալիս ներսում, թե չէ, հետ է բերում տալիս բեյջը, ասում է չենք կարող ձեզ թողնել։ Այսինքն գնում հասնում է տեղ, ասում է ձեզ չենք կարող։ Այդտեղ լրագրող կար, որին թողեցին, չէ՞, զուգահեռ, այսինքն։ Հա, իրեն որովհետև կանչել էին։ Ինքը հատուկ են ընտրել էր լրագրողներին։ Ես իմացել եմ գործընկերներից, ինչ որ հաղորդագրություն մեյլ են ուղարկել լրատվամիջոցներին, ես չեմ ստացել նման մեյլ։ Ձեր փորձությունը։ Հա, դիտենք, որ մեր լրագրողը գնում հասնում է։ Հասցեում ենք իմ քայլը հիմնադրամի։ Սա հիմնադրամի շենքն է։ Այստեղ այսօր Աննա Հակոբյանը հրատապասուլիս է հրավիրել։ Ես ուղիղ եթերով եք գնացել, թե նախապես նկարահանվել այս։ Մի անգամ մտել է ներս, ասել են չեն թողել, հետո դուրս եկավ, ես ասեցի նկարահանի, ինչի չեն թողում, գնա հարցրու, ինչի չեն թողում, որտեղ ես տեսա մեկնաբանություններ, այդ ինչ իմացակ ձեզ չէին թողելու, որտեղ նկարելով գնացել։ Սա երկրորդ պապիտկեն էր, այսպես ասած, երկրորդ փորձը։ Հստակեց։ Տեսնում չեն թողելու, չեն թողել, հետ է դարձել, բայց ասում ենք հարց առաջացավ, ինչ լավ պատճառը որն է, նորից է գնում, հարցում ասում են լավ կասեմ, ինչ չեք թողնում։ Բայց այնպես չի, որ մենք չենք ենթադրում կամ չենք ունենում այդպիսի նկարահանումներ, շատ կա, որ մտնում ես շենք, հենց մի ասրած մի անգամ։ Լրագրողական գործիք է դա, դրա վրա զարմանալ պետք չի։ Ու ինչի է ՊՊՑ-ն էլի ստեղ էլի, ասենք էլի հարց չի առաջանում։ Էս էլ որ Փաշինյանի հետ չի ստեղ Աննա Հակոբյանը ու իմ քայլը ինչ կապ ունի այդ դեպքում։ Չէ, ասում են կապ չորական հիմնադրամը այդ իհարկե։ Տեսակ որ ամեն ինչ վարչական ռեսուրսի կիրառումը։ Չէ, այսինքն պետական պահպանության ծառայություն չէ, իրանց վճարվում է մեր հարկատուների վճարներով, մեր հարկատուների գումարներով, այսինքն ինչ որ հիմնադրամում անվտանգություն է իրականացվում, այսինքն Հայաստանում կան բազմաթիվ հիմնադրամներ, բազմաթիվ հասարակական կազմակերպություններ, ի վերջո օրինակ ձեր լրատվամիջոցը, երբ որ մենք գալիս ենք ստեղ նկարահանում իրականացնում, ոչ մի անվտանգություն չկա, ինչու ՊՊՑ-ն ստե ծառայություն չի իրականացնում, այսինքն նույն հաջողությամբ մենք դա կարանք բարձրաձայնենք, որովհետև ու էլի ասում հիմնվելով իրանց հայտարարությունների վրա, որ որևիցե կերպ չենք ասոցացվում, որևիցե կերպ կապ չունենք միմյանց հետ եւ այլն, այդ հիմնադրամը այդպես հա տենց ամուր պահելու իմաստը որն է։ Կարող է այս ՊՊՑ-ի աշխատողներին Աննա Հակոբյանը իր գրպանից է բայց մարդը մի տեղ աշխատում այդ հիմնադրամի հաշվետվություններում դա պիտի երևա։ Հա, պիտի երևա։ Կբացես կնայես, որտեվ ասում են Նինա Կարապետյանցն է նաև անդրադարձել, այո, մասնավորապես խորհուրդների Ես չեմ տեսել, բայց այսինքն սկզբի հատվածն եմ դիտել, տեսա որ խանում Աննա Հակոբյանին է անդրադառնում։ Դե ուրեմն ըստ այս մեկը բոլորով կնայենք։ Հա, նայենք։ Տիկին Հակոբյան, որպես բարի խորհուրդ առհասարակ մարդկանց հետ խոսելուց ձգտեք զսպել ձեր զզվանքը, անթակույց զզվանքը բոլորի նկատմամբ։ Դուք վերջապես այն կապուտարյուն, զտարյուն, տենց ազնվական ցեղից չեք, որ մնացածս էլ նվաստներս տենց պատից ակից կամ ծառից քաղած ինչ-որ մի հատ երևույթ ենք։ Այդ առաջինը։ Երկրորդը, վերջապես ձեր դիմաց նստած են լրագրողներ, որոնք ենթադրվում է, որ ձեր գոլեգան են, ճիշտ է, դուք արդեն տենց բարձրաշխարհիկ տիկին եք, ձիար շավարաններ, թե ուր եք գնում այնտեղ ձերի հետ կապված արաբների հիշեցի, որ ասում էր ոչ ձի ես, իրտարների մասնակցել, բայց ամեն դեպքում հիշեք, թե դուք ով եք։ Երբ որ խոսում եք բաների մասին, կոնվենցիաներով սահմանված իրավունքների մասին, անպայման հիշեք Տիկին Հակոբյան, որ դուք եք այն մարդկանցից մեկը կամ գուցեև միակը, ով հարցախցիների նկատմամբ ցեղասպանական գործողությունների ժամանակ, երբ որ մարդիկ մեկ ամսից ավել սովամահ էին լինում այնտեղ, հա, ինքն էլ լավ հաստորեն է ասում։ Այո։ Մանկական կեր չկար երեխեքին կերակրելու համար, դուք այդ պերիոդում
ինչ որ նա ճաշատեսակ եք ճիշտ ասում, պես ես էլ չէի լսել այս հատվածը, անվանումը Բոզբաշեր, չգիտեմ Դու եւ Նինա Կարապետյան է բայց որտեղ շատ տիպիկ է էլի իր դեպքում, շատ տպավորիչ է։ Հիշեք, որ այս երկրում բոլոր ժամանակներում ես պնդում եմ դա, որովհետև ես բավականաչափ մեծ եմ հիշելու համար, թե որ բիլդինգ ինչա տեղի ունեցել, ձեր թանկագին ամուսնու չափ, քպի չափ, ասել է թե ձեր թիմակիցների չափ, այդ թվում ձեր նաև ղեկավար կազմի, ձեր կառույցի հոգաբարձուների ներկայացուցիչների մասնակցությամբ այնքան է խախտվել այս սահմանադրությունը, որ երբեք այդքան բան չի եղել, երբեք ոչ մի իշխանություն այդքան սահմանադրությունը թքած չի ունեցել, ինչքան դուք եք դա արել։ Լսեցինք Նինա Կարապետյանից։ Այո, սա ասում էր իրավապաշտպան Նինա Կարապետյանցը, որ նախկինների օրերին բավականին ընդդիմադիր գործունեությամբ իր հայտնի է։ Վերջերս պարզեցինք, որ վերջապես Աշոտ Փաշինյանը գրանցման հասցե ունի, որովհետև տևական ժամանակ չուներ հասցե, երբ որ սրճային գալիս չէր գտնում։ Հիմա եկել է մեր կողմերը, գիտես, չէ՞, արաբկիրա եկել։ Արաբկիրում այն գրանցը խինջը փարկասը, բայց ինչ խելոք տղա է Աշոտը Փաշինյան, ասենք ինչ որ ասում էլի փարկասը գիտենք տեղը արդեն։ Հա, բայց ինչն է այստեղ հետաքրքիր։ Նայեք, Աշոտ Փաշինյանը գրանցման հասցեն արաբկիտ, մարդը տեղափոխվել է, բայց իր տան անդամների, ընտանիքի մյուս անդամների գրանցման հասցեն, գիտեք որտեղ են իրեն գրանցված։ Չեխովի այն բնակարանում, որը ըստ հայտարարագրի իրանք ծախել էին այդ տունը։ Ասենք դու որ տունը ծախես կթողես որտեղ գրանցված մարդ մնա։ Չէ, բայց չեմ կարծում, որ այդ պատիվը Հասլա մնացեք ախպերս, ինչքան կուզեք մնացեք հաշվառման։ Դե իմանա ես օրինակ հաշվառված եմ մի վայրում, բայց բնակվում եմ բոլորովին այլ վայրում։ Բայց դու հաշվառված վայրի հետ կապ ունես, չէ՞։ Չես վաճառել այդ հաշվառված վայրը։ Չէ, չեմ վաճառել։ Նա երբ որ դու գրանցված ես լինում այդ Չնես տպավորություն չունի, որ ես մի 2-3 հատ տուն ունեմ, այստեղ մեկը գրանցել է Թովմասյանի նման քեզ են վալանում։ Այսինքն ասածս այն է, որ չեմ կարծում էլի, որ դա տենց միտումնավոր են իրանք նման ինչ որ բան արել եւ այն, որտեղ չի տարօրինակ է ուղղակի, որ նա ծախած տան վրա հələ հաշվառված են եւ մնում են այդ մարդը, ով արել է աղբի փողա տալիս։ Չունեմ էլի մի քանի հատ տուն դից տակը կոմետ։ Всё, это արդեն բան է, это արդեն իմացանք։ Փոխարենը, բայց ես տեսա, որ մեր լրագրող գործընկերների հարցերից էր խուսափում Մայրամ Փաշինյանը, խորոված փարթի շրջանակներում իջել էր, հա, հրապարակ հանրապետության ու այնտեղ ասում մի հարցակվեք իմ վրա։ Հասենք լրագրողները խելոք զուս հարց են տալիս, ասում է մի հարցակվեք իմ վրա, հələ մի հատ դիտենք էլի այդ կտորը։ Շոր sense մարդու վրա հարցակվել եմ, մի քիչ ճիշտ, ես չէ, հարցակվում եք հիմա։ Նայ, օրինակ զվարթը վազում է վրան, նենց տպավորություններ իր ասածից է դա դուրս գալիս։ Կամերաներով հարցակ կամ Նյուզի Ռուզլանն է ոնց որ չէ։ Հրապարակի անունն է։ Ոնց որ չեմ կարող հարցերի պատասխանել։ Թե դա սաղճիճ է, ասա չեմ կարող։ Չեք կարող, չեք ուզում, ցանկություն չունեք, օքեյ է այն որ ասում են նորմալ է, բայց ով հարցակ, դուք ստեղ հարցակում տեսաք։ Ասենք որ լրագրողը իր գործունեությանն է իրականացնում, նկարում է կամ հարց է տալիս, այդտեղ հարցակում տեսնում։ Բայց նաև ես ուզում եմ մեր նայողների համար շեշտել, որ այսինքն իրանք են, հա, մշտապես մամուլի ուշադրությունը հրավիրել իրենց վրա, օրինակ տարբեր իրավիճակներում, օրինակ մենք չենք լուսաբանի իրենց զավակներին, որովհետև պաշտոնյաների, այսինքն եթե պաշտոնյայի զավակը որևիցե բան չի անում, հանրային իրադարձությունների վայրում չէր հայտնվում կամ չի անում այնպիսի արտահայտություններ ու հայտարարություններ, որոնք լրագրողների հետաքրքրության շրջանակներում կարող են դիտվել, այսինքն հետևաբար չէին էլ մոտենա եւ իրեն հարց չէին։ Այո, օրինակ Լևոն Տեր-Պետրոսյանի որդու հետ կապված չկա այդ բանը, էլի, առաջին պլան բերել է իրենց ընտանիքի անդամը, Սերժ Սարգսյանի դստերը։ Հա, Ռոբերտ Քոչարյանի աղջկան, որոն միջև վերջերս դեմքով օրինակ ես չէի ճանաչում կամ չէ, այսինքն եթե դու չես բերում այդ մարդկանց առաջին պլան, դու չես իրենց ցուցադրում, ներկայացնում, դու արփին չես սիրուն հագցնում, կապցնում, բորտ առաջինից չես իջեցնում գործուղումներից ժամանակ, ասենք այդ դեպքում բան է, հանրությունը հաստատ ձեռնպահ մնալու, ձեզ անդրադառնալ։ Հասկանում ես, որ կա անձնական կյանք եւ դու դրանից հեռու ես, բայց երբ որ դու մտնում ես հանրային գործունեության մեջ, լրագրողը իրավունք ունի քեզ տա։ Երբ որ գնում ես Բրյուսել, տեսնում ես Բրյուսելում Աննա Հակոբյանի հետ, ընդ որում նույն ինքնաթիռով
գնացած ես լինում, մեկ էլ հանկարծ Բրյուսելի փողոցներում միամիտ հանդիպում ես, այսինքն տեսնում ես, որ ինքն էլ է փաստորեն նույն ինքնաթիռով եկել Մարիամ Փաշինյանի հետ, Աննա Հակոբյանի հետ, այդտեղ արդեն Կարող Ղազարյանի չէր ասում, ինչի գազելն է սարքել, Արմավիր Երևան։ Չեմ հիշում, բայց ասած կլինի, բայց քանի որ Մարիամ Փաշինյանը ասում է հարցակվել բառի իմաստը այնքան էլ ոնց որ լավ չի բանում, ինչպես որ Աննա Հակոբյանը հավակնել, մեղանչել բառերի իմաստը բան չէր անում, ասում եմ ես չեմ հավակնում, որ դուք ոտքի վրա սենց շուտ կհասկանաք, որ լրագրողներին ասեն, հիմա ասենք, սենց շատ պատկերավոր ցույց ենք տալիս, հարցակվել ինչի հետ կապված կարակ ասեք։ Արա, եթե բան չկա բանավիճելու, վեր ընկեք տեղները, ձեններդ կտրեք։ Ներվերս Եթե բանավիճում եք, եկեք խոսալը չի, չէ։ Էտա։ Ես ասում եմ, ես ձեզ հետ չեմ բանավիճի, ես ձեզ հետ պատերով կտամ, եւ այդտեղից ձեր քաղաքական դիակի մնացորդները դուրս կհանեն, իրենքին են վերաբերվում, հերիկան ներվերներիս հետ խաղա։ Հերիկան ներվերներիս հետ խաղա։ Ես ձեզ ոտի տակ կտամ, ոչ թե ձեզ հետ կբանավիճեմ։ Ուրեմն, իմացի, Մարիամ Փաշինյան, երբ որ ասենք պատերով տան մնացորդները հանեն, չգիտեմ, ծեփեն, սվաղեն, չգիտեմ ինչ, այդ կլինի հարձակում։ Այդ կլինի հարձակում։ Իդեպ այսօր իմացանք, որ շատ վատ հարձակման է ենթարկվել Շանել Սյուզի, ճիշտ եմ ասում, հա, Շանել Սյուզի TikToker-ը, հա, կարծեմ։ Instagram-ի հերոսուհիներից, հա։ Շանել Սյուզին ծեծի են ենթարկել, ինչը խիստ դատապարտելի է, բայց մենք լուսանկարը հիմա ցույց կտանք, թե ինչ սարսափելի վիճակում է այդ աղջիկը, որը իր զուգընկերոջ կողմից էր հարձակման ենթարկվել, այ հարձակումը էս է, այսինքն շատ պատկերավոր ցույց ենք տալիս ինչն է հարձակումը։ Պոստված իմ մահուլում էր գրված, որ ընկերն է ծեծել, հիվանդանոցում է հայտնվել, գործ է հարուցվել, ոստիկանությունը ասել է, որ գործ է հարուցվել եւ այլն։ Ասում եք ամուսնացիս, ես բաներ տեսնողը կամուսնան, հա? Նատի խերեսը Տարարարարարարարամ Տարամ պարարամ Տարարարարարամ Տարարարարարամ Всё, կարակ Չնայած սա, չգիտեմ, վայրագություն է, էլի, խոշտանգում։ Աստծո Խայտարակություն։ Ինչով է ծանր թեմայից։ Անցնենք սրտիկներ անող Արսեն Թորոսյանին։ Արսեն Թորոսյանին անցնենք, որին խորոված փարթիում հանդիպել էր օկտատերերից մեկը։ Արսեն ջան, լսես որպես տղեն տղու հետ կարում ես խոսալ։ Ես տղայի տղայական բազար չէ։ Բազար չկա, իսկ քո չեմ դու չես եք արա լինեսեմ, որ ես բազարան եմ քո։ Կաներես հետ հարց է տալիս։ Ախպերս։ Մի հատ արի հարց տա պատասխանը դու։ Ախպերս, մի հատ պատասխանը լավ ու գնա։ Դու ապեր մի բրթի ինձ։ Արդու բրթում եմ ես։ Ապեր չէ բրթում։ Ապեր դեպուտատին բան եմ հարցնում, իմ երկրի դեպուտատին։ Հարգել ես իմ երկրի դեպուտատն է։ Պատկերացնում եք, ասենք, ինչ-որ մի միջավայր է, որտեղ հիմնականում հավաքվում են մարդիկ, ովքեր ունեք Ավա դիտենք հետո դուք ճիշտ ես մոռացել եմ։ Դու ես ասել, ես որ կասելով շատ տեղեր վատ արտահայտություն է նկատի ունեմ։ Ոստեղ ցանկացած քաղաքացի թուրք ասելով վատ բան է նկատի ունի։ Դու ասելով լավ ես քրֆե ինձ, չէ լավ ես իսկ քրֆե։ Ում ես դե լավ քրֆե եղբայր։ Ստելի կմարդ թուրքին վատ բան ասում։ Դու թուրքին վատ բան ասողի լավ ես քրֆե։ Տեսեք, ես եկեք հիշեցնենք, էլի, ուրեմն 1 տարի առաջ Թորոսյանը ազգային ժողովի ամբիոնից ասել է, ուրեմն ով մեզ իմ թիմակիցներին կամ որևէ այլ մարդու կասի թուրք, որպես հայհոյանք, դրա մեզնել, հերնել, լավնել, ընտանիքնել, թույթվեք շարունակությունը չասել։ Լավ էլի, ես օրինակ Արսեն Թորոսյանով անդրադառնալ անիմաստ եմ համարում, հատկապես այս վերջի Պետրոս Ղազարյանի մոտ գնացել էր, այդ իր այդ մտքից հետո ես ընդհանրապես մնացածը բան էին, գոհարներ էին։ Չէ, գոհարներ չէր, որ ասել էր Ադրբեջանը իր ինքնիշխան տարածքում ինչ որ բան անում է, եկեղեցիների փուլ գալու է։ Եվ որ նույնիսկ Պետրոս Ղազարյանը ապշել էր, զարմացել էր այդ իր մտքերից, այն որ ասենք էլի ինչ էր նկատի, ինչ էր ասել։ Կարևոր ասում եք, ես հասկանում, բայց երբ որ Ստեփանակերտում եկեղեցի են քանդում, ինչու իշխանությունը ձայն չի անում։ Դա չէ որ խաղաղության օրակարգի դեմ չի, ձեր ասած այդ փիլիսոփայությանը լավ ապրելու, տարածաշրջանի հետ երկրների հետ նորմալ լինելու դեմ։ Մենք հայտարարել ենք մի բան, որ մեր համար եւ մեր ժողովրդի համար
Եվ մենք դա շարունակելու ենք, Ղարաբաղյան շարժումը փակված է։ Ինչ կապ ունի դա։ Ուղիղ կապ ունի։ Եթե դու անում ես գործողություններ, որոնցով վերա կենթանացնում ես Ղարաբաղյան շարժումը, դրանից բխող կոնֆլիկտային տրամաբանության, որտեղ դա կոնֆլիկտի սրում է նշանակում։ Ինչու՞։ Որովհետև իր ինքնիշխան տարածքում նույնիսկ որևէ երկրի ինքնիշխան տարածքում Հայաստանի եկեղեցին չպետք է քանդվի հաստատված ասկարբեք, մենք դա տեսնում ենք իրականում մեր սահմանների վրա չկան կրակներ։ Այսինքն եթե մենք ասենք Ադրբեջանը չի ես մեր եկեղեցին քանդում, նա սկսել է կրակի։ Մենք որևէ կոնֆլիկտային տրամաբանության մեջ չպետք է մտնենք մեր հարևանների հետ եւ այդ հաստատված խաղաղությունը կասկածի տակ չդնենք։ Պարզապես պետք է ասել ինչու է քանդում մեր մշակութային ժառանգությունը։ Ասեցինք, ասեցինք ինչու է քանդում մեր ժառանգությունը։ Հետո պատասխանում։ Պատասխանում են, ասում են լավ ենք անում։ Դե, ինչ։ Դա չէ խաղաղություն։ Չէ, դա եղավ խաղաղություն, որտեղ խաղաղությունը խաղաղությունը փոխադարձ հարգանքի եւ վստահության վրա չի հիմնվում։ Փոխադարձ հարգանքը եւ որ իրենց տարածքում երկրում եկեղեցիները քանդում են, լավ են անում, որտեղ դրանք անօրինական շինություններ են։ Դրա համար Արսեն Թորոսյանին անդրադառնալ ընդհանրապես կներեք, բայց պատվից ցած է։ Բայց այս հետաքրքիր ես պրոստը ստեղ տեսա, որ մի քանի հոգի իր կողքը հավաքված, այդ եմ ասում էլի, այսինքն մի միջավայր, որտեղ հիմնական հենց այդ է, էլի, այսինքն հակառակ կարծիք ունեցող մարդկանց նենց մի վրա են տալիս, նենց լավամարդ են լինում այդ կողքի Արսեն Թորոսյանին, մի գիտեցողը գիտի Արսեն Թորոսյանը երևելի դեմք է, իր համար պետքա պաստոպիտ լինել, մի խոսքով ինձ մի խոսեցրեք ներս չունեմ։ Ինչ բառեր ես դու ասում, պաստոպիտ։ Կներեք, որ ես ահավոր այդ հատվածը որ տեսել եմ եկեղեցու վերաբերյալ իսկականից եմ ասում։ Չես գիտեք որ նա բաներ կա, որոնք կարելի է, չգիտեմ, հասկանալի է քաղաքականության վերաբերյալ, չմեկնաբանել, որոնք հավերժ դաջվելու են ճակատներին, հավերժ իրանց ասածները հավերժ հիշեցվելու են, անընդհատ դաջվելու են, բայց այս բանի բոցել, այս նկարողի հետաքրքիրն էր, որ տեսել եք հենց տեսանյութը, ուրեմն ինքը ի սկզբանե ասում է, եկել եմ այստեղ հանդիպելու Արսեն Թորոսյանն ու պատասխանը պահանջել, թե ինչի է ինձ քրֆել ազգային ժողովի ամբողջ, որտեղ ես թուրքին վատ բան եմ ասում, խոսքի ինձ խի է քրֆել։ Ու սենց մանա գալի ասում գտա ասում է բան, ու սենց գնում է մոտենում, ահա, հանդիպեցինք Արսեն Թորոսյանն դեղ մտածում է իր պակլոնիկը եկել է։ Մի երկրի պակուների մեծ բանակ ունի։ Դու մի ասա։ Թարսաճեց։ Բայց այստեղ ուրիշ խնդիր կա։ Փաշինյանը, որ ասում է թուրքը ինձ համար վիրավոր է, չի։ Այո։ Այդ Փաշինյանի թիմակիցը տենց այս սահարվում է, որ իրան ասում է թուրք։ Քո համար ձեր համար մեկը ասել եք վիրավորանք չի եղել քրֆում։ Այդ թվում Ալեն Սիմոնյանը։ Այդ թվում, հա, Ալեն Սիմոնյանին էլ էին այսպես ասած ոչ իր պակլոնիկները հանդիպել էլի խորոված փարթիի ժամանակ։ Դու գնացել էիր, բայց խորոված փարթի։ Այո, կարճ ժամանակով կասենք հեսա խորոված փարթին ով ինչ կերա, բայց բանը տեսանյութը դիտեն քննարկին, որովհետև հետաքրքիր էր արձագանքները այս վիդեոյի։ Պարոն Սիմոնյանի հետ ներողություն։ Հա, Թուրքիայի ներկայացուցիչ։ Ով է Թուրքիայի ներկայացուցիչ։ Էլին հայտնվում են մարդիկ։ Ազգային ժողովի նախագահ։ Նայ, ասեն քեզ է խոսում։ Քո հետ խոսում։ Երկիրնային, քաղաքնային փողոցներ, ես որտեղ։ Այս մարդիկ կապ չունեն։ Դուք ինձ չեք կարող ասել։ Ով է Պաշտոնյան։ Նախանձում եք։ Ձեր ընկերներին, ձեր խունտային կասեք ինչ։ Դուք ինձ չեք կարող ասեք ինչ։ Ինչ ուզում եք արեք, ասում ստեղ սադրանք սարքեք։ Չեք սադրում։ Իրականությունն է, որ դուք Թուրքիայի ներկայացուցիչն եք Հայաստանի Հանրապետությունում։ Նախանձում եք։ ով է Թուրքիայի ներկայացուցիչ։ Դուք ինչ եք խոսում, Ինչ ասում են նախանձում եք խորոված ուտողների։ Խրախճանքը շարունակեք։ Ես հայ եմ, ես չեմ կարող թուրքական խրախճանքին նախանձել։ Ասում եք գիշերը քնում եք, ասում եմ չեմ կարող։ Ոչ, որովհետև իմ երկիրը Թուրքիայի դեսպանները օկուպացրել են։ Դուք կնախանձեք։ Դուք եք նախանձնել։ Դժվար է քեզ որ տեսնում ես մարդիկ ուրախ են։ Ես ինչի՞ պետք է նախանձե դա։ Իրանց ասում եմ նախանձել։ Նախանձում որովհետև խորոված են արել քաղաքացի հաջորդ մտահոգևոր խնդիրներ ունեն։ Չէ, երևի որ իրան կարում են Նիկոմոս կղզիներում գնան տժան, իսկ երբ քաղաքացին չի կարում տժան։ Իրան կարում են, հա, փող տան այդքան մի կտոր մսին
Կաներ որ պաշտոնատար անձինք սովոր չեն էլի, որ իրենց առաջը կարան կտրեն ոչ միայն իրանց պաչիկներ, սրտիկներ, գրկիկներ անողները, այլև այն քաղաքացիները, գրկիկների, այլև այն քաղաքացիները, որոնք այնքան էլ համաձայն չեն իրանց հետ, ու սենց միանգամից սենց սադրիչ ես, ով մի հատ հակառակ բանն ասում, այդ առաջին բանը սադրիչ ես, ու այս տեսանյութի տակ մեր տրիբյունայումն էլ էր տարած այդ տեսանյութը, ուրեմն բոլորը մտեգրել, սա լրագրող չի, սրան զրկի, այ մարդ լրագրող չի, պրծեք, լրագրողներից վազնա, ամեն երկրորդ մարդով մի հատ համարձակ խոսք ասում մի բան, մտածում են լրագրողը։ Այս լրագրողին ընդհանրապես չթողեք մտնի ազգային ժողով։ Որովհետև իսկապես, ասենք խնդիր բարձրացնող ինչ է։ Ինչքան արժեր այդ խորովածը։ 20 անգամ հարցրեց։ 7000 դրամ, 6 էիր դու գրել, 7 էին ասում քաղաքացիները։ 6 է եղել, կարող մի քիչ իջել է 1000 դրամ։ Իրիկունը նայածում, 7000, բայց ոչ թե 1 կիլոգրամը։ Այո, մի կտորը։ Հա, բայց սթեյքի մասին է, չէ՞ խոսքը։ Քանի որ այս շաբաթ սիրելի օգտատերեր, մեզ հետևողներ, քանի որ այս շաբաթ տեղի ունեցավ հայտնի խորոված փարթին, որի հետ կապված Ալեն Սիմոնյանը շատ վրդովվել էր, ասում էր, ինչ եք ասում խորոված փարթի, ոչ պարզես Փաշինյանն է հենց այդպես կնկերանում։ Այդ խորոված փարթին շատ հետաքրքիր քաղաքացիների ենք հանդիպել, դիտենք մի քանի կտոր պատկերացում կազմելու համար, թե ինչ էր ընդհանրապես կատարում այդ խորոված փարթին, որ հրավիրել էին ձրի խորոված ուտելու, պարզվեց ինչ ձրի։ Բարև ձեզ, եկել եք խորոված փախին մասնակցելու։ Չէ, ես եկել ասնում եմ ճամփես փագել էին, ես ասում եմ տնեմ ինչ ա եղել, եկեք լավն է։ Բայց դե քաղաքացին հեփ կա սաղ տուրիստները։ Ճիշտ ասում, Երե Հայաստանից քաղաքացի մինակ ես եմ, որ որտեղ ուզում եք տրանսպորտ նստել չկա, ցած իմ ուղիղ ուզում եմ ելնեմ։ Մի երկու տեղից տեղից խորովածի գնել հարցեմ, վախցա համա։ Ես ինչի համար ես բերել են ժողովրդին թալանում են, ստե մի հատ նայեք, մի հատ կամ տուրիստներ են, կամ էլ եսի մով են։ Կգոնը մի տեղից մեկ ով դե կպականները այդքան մեջերը բաները այդ անուն չէ պարքեվավճարները ստանում ժողովրդին ես չեմ մամի Խաչատրյանը ամենաթանկարժեք տուրիստ է 7000 դրամով դե բան եմ ծախում խորոված են ծախում 3 կտորը հա 3 կտորներ 7000 եթե իմանամ թող ինձ ասեն ես բերեմ երկու բան անեմ խորոված տանի փող կառնել ասում ես էլ իմանայի կառնել Հավ չէ, ինչքանով եք գնել։ Գինը երկու հարցազրույց տալուց ուտում է լմնemaal մի անգամ է ուտում եք Չէ, բայց ուտելուց ամոթեն բան չանի։ Չէ, բայց ասմասի ունե, ուտում ասմա կյանքումս առաջնական sense լավ էր հացում։ Ամիրյան տեղ, փողոցում, կայեսին արդեն տեղս գրավել եմ։ Facebook-ի էջում որ այստեղ ոչ մեկը չզբաղեցնի։ Ես տեսնում եմ, որ այսպես բարելով եկած։ Իհարկե, լավ ենք զգում մեր երկրում վերջապես։ Վերջապես։ Այո։ Մեր վարչապետի ղեկավարած ժամանակների օրոք վերջապես Հալավ, լսենք։ Եկել եք խորոված ուտել։ Խառը եւ նաեւ համերգ։ Շուտ չտեք խորոված ուտում առօրյա կյանքում։ Հա, մուսակեր ենք։ Մենք հայազգով ընդհանուր, բայց ես ինքս այո։ Այո։ Միսը թանկ չի։ Նորմալ, չէ, չենք դժգոհում, նորմալ։ Տեղափոխական խոստումները կատարվել են։ Իհարկե, 100-ից 100։ Մենք հպարտանում ենք մեր վարչապետով։ Արագաչափերը հանվել են, կարմիր գծերը հանվել են։ Գիտեք ինչ, օրինապահ քաղաքացին մնում է օրինապահ, ոչ օրինապահը ոչ օրինապահ, կապ չունի ով է իշխող ղեկավարությունը, բայց ամեն դեպքում փոփոխությունները շատ են։ Հա, բայց կապ չունի։ Լնայի ինչ պլյուսա գտել ես իշխանության։ Ո՞նց է լավացել։ Ինչն է լավացել։ Ասած ու ապահով ենք զգում մեր երկրում մեր ոստիկանության կատարած աշխատանքի շնորհիվ։ Առաջինը։ Ոստիկանությանն է գոհ։ Մի ժամանակ գիշերը դուրս էինք գալի չգիտենք ոսկի կգողանան, թե կոշիկ, թե գումար։ Կոշիկ, ոչ ոսկի կա։ Կարող պայսակը բաց ման կան, ոչ մի բան վնաս չկա քաղաքացուն ընդհանրապես։ Ուրեմն դու կոշիկն են քայլելուց գողացել կամ այդ Երևնես տպավորությունը որ հիմա գողություն չի կատա, գողությունը կանգնեցրել։ Գողությունը Փաշինյանը եկել եւ գողությունը կանգնեցրել է Հայաստանի Հանրապետությունը, մեր ոչ մի գողություն չի։ Ուղղակի վիճակագրությունը այդ բանի որ հանցագործությունների թվի չկա։ Այո, հետո էլ որ հարցում ենք ասում ենք բաճել է հանցագործությունները, ասում են բա բանը, բացահայտումներն են շատացել, մենք կարում ենք լավ բացահայտենք, թվերը մեծանում։ Տարիներ չբացահայտված հիմա բացահայտ։ Հայլիներ, այն որ ակերը ավտոյի վրից հանում տանում են, մեքենաների թալաններ, տների գողություններ։ Էլ ինչ ասես։ Քանի օկոտ մտան։ Հրաչի։ Գառնիկ Դանելյանի ավտոն է, չէ՞։ Նազելի Բաղդասարյանի ոսկիները տար։ Ագնեսա Խամոյանի։ Երկու անգամ ընդ որում Ագնես։ Հրաչի Հակոբյանի տունը չէ՞ մտե թալանել։
Բա այս աղջիկը ինչ ասում, ասում է հիմա գողություն չկա։ Կոշիկը չեն տանում։ Հիշեք, որ այս ամեն ինչի մեջ ոմանք դժգոհեցին, ոմանք փող չունեցան, ոմանք չգիտեմ, նեղվեցին, գնացին, բայց կան մեկը, որ այդ օրը ձրի խորոված էր ուտում։ Հա, Ու Հայաստանի Հանրապետության վարչապետներ։ Դե համեցեք։ Հեսա հացը կա։ Հեսա խորոված։ Ինձ թվում է այս շաբաթ այս ուտելու տեսարանները քիչ կլինեն։ Քիչ են, բայց էլի ոչինչ։ Հացը կա, հացը կա։ Ինչա պետք է։ Կյանքը ուրախ, ապրուստը ձրի։ Մարզադպրոցի բացմանը, չէ՞։ Համ մարզադպրոցը, համ քաղաքացորը, համ մանկապարտեզը։ Մի կենացի տակ։ Այմա խորովածից հետո էլ ինչ մանկապարտեզի մասաղ ջրվում է մնացածը։ Եվ Ռոմանի հայրիկն եք Ռոմանի։ Դժվար է տարբերել։ Այս մասն Բայց այս շաբաթ կարևոր մի հատ այց ունեցանք, սպասում էիր, չէ՞ դու անհամբեր։ Չէ, բայց դա շատ կարևոր է, մինչև այս խորոված փարթիներ, մարդը մարզերում էր, բան։ Հայաստան ժամանեց ուղղաթիռը, որի մեջ էր Ադրբեջանի փոխվարչապետը յուր գործընկեր պատվիրակների հետ Մուստաֆայևը, որին այդպես պահում էին գախնի, հա, նախ ինֆորմացիան։ Փաշինյանն ասեց կոնֆիդենցիալությունը պիտի պահվեր, որովհետև երբ որ մեր արարատներ գնացել են տեղ, իրանք էլ պահում են, հենց որ դա նորմալ է։ Հա, բայց ասենք լրագրողների աչքից ինչ կվրիպի, գնացին հասան Աղվերան, Մուստաֆայևի հետ գործարարների հանդիպում տեղի ունեցավ, ընդ որում լրագրողները ֆիքսել են, որ այդ գործարարները ոչ պատահական մարդիկ են, Սուքասյանի համարներն էին տեսել, Սամվել Ալեքսանյանի համարները, խոսքով հայտնի շրջանակ էր, որի վերաբերյալ այսօր ես Նիկոլ Փաշինյանին հարցրեցի, ասաց չենք ասի բուլինգի կենթարկեք։ Հա, նախ դիտենք Մուստաֆայևի հետ կապված տեսանյութը, նոր անցնենք առաջ։ Ես ոչ թե լսել եմ, այլ ես իր մանկության ընկերն եմ, իր դասարանցին եմ, միջև ուսանող ժամանակ Երևանում սովորելու ժամանակ էլ մենք իրար հետ ենք մնացել։ Կոնկրետ ձեր մասով դուք կուզեիք հանդիպել իր հետ։ Դե կուզեիք գալ։ կոնկրետ ես իր ոնց որ դասարանցին եմ, իր հետ եմ մնել, բայց առանձնահատուկ իմ մոտ չկա ցանկություն։ Հաշվի առնելով այս ամեն ինչը ես ցանկություն չունեմ կոնկրետ։ Ինչ որ մտածում եմ, այն եմ ասում եմ։ Կոնկրետ եթե հաշվենք ինքը եկածելներ ցանկություն բաներ, օրինակ իմ կողմից չկա, ես ցանկություն չունեմ։ Վերջին անգամ դուք եք հանդիպել։ Դե վերջին անգամ ես չեմ կարող կոնկրետ հիմա թիվն ասեմ։ Իրանք ստեղից գնացել են Այն չի, որ ոնց որ Ադրբեջանից են մեր հայրենակիցները ոնց որ ասած մարզապուրտ փախած եկել, իրանց կոնկրետ իրանց տան տունը վաճառվել է, ինչքան գիտեմ, լավ է վաճառվել է, որ ասում են, որ Մուստաֆայևը ապրել է։ Բայց միջև տանուն եմ ասում։ Ղազախի շրջան են գնացել, ինչքան գիտեմ։ Դուք իրեն ո՞նց եք դիմում, Շահին, թե։ Չէ, իր իսկական անունը Շահեն է, Շախին չի, Շախինը փոխվել է երևի Ադրբեջան տեղափոխվելուց հետո երևի որպեսի Հայաստանի հետ ինչ որ առնչություն չլինի, երևի Շահենը հայկական տարբերակն է, իրանց մոտ Շախինն է, Շահենի ադրբեջանական տարբերակը Շախինն է։ Ինքը անունը փոխել է, իր իսկական անունը Շահեն է եղել։ Մուստաֆաև Շահեն Աբդուլլա օղլու։ Իսկ հիմա տանը ապեղ կա, որտեղ ապրում եմ։ Չէ, սպահին չկա։ Բայց ով է գնել տունը։ Տունը կոնկրետ այդ մարդը ստեղ չի։ Ինչքան գիտեմ Ռուսաստան։ Այս Ջուջևանի այցմանն է, Ջուջևանցի այցմանը։ Դե իրանց տունը իրանք փողը վերցրել գնացել են, էլի որևէ կապ չունի։ Թե ով է այդ տունն ով է առել, էլի արդեն կոնկրետ իրանց կա, ունեցվածք ինչ ունեցել են, իրանք տարել են։ Տեսեք, այստեղ մեր գործընկերները մի բան էին նաև բարձր, ինչը կուզեմ ասեմ, էլի, մինչև տունը ցույց տալը։ Ուրեմն 1965-ին ծնված փոխվարչապետը Ադրբեջանի, քանի որ նոյեմբերյանի դպրոցում է սովորել ու դասընկերների հետ են խոսել, ինչ հետաքրքիր դրվագներ պատմեցին։ Նախ ինչպես են եկել հաստատվել նոյեմբերյանում։ Սկզբում պապի պապն է եկել մեծ։ Հետո այդպես տվեք ոչխարները ձեր պահեմ եւ այլն տղային է բերել, նա իր տղային ու այդպես հաստատվել են Ջուջևանում։
ստացվել է, որ մի տեսակ այն որ եկավ ոտները պնդացրեցին վիճակն է։ Տարիներ հետո, երբ որ Նոյեմբերյանի դպրոցում սովորել է նաև փոխվարչապետի քույրը Գյուլնարան, ուսուցիչը պատմում էր, որ գրատախտակին, երբ որ պիտի գրեր Հայաստան բառը, միշտ գրում էր փոքրատառ։ Ով Մուստաֆա Մուստաֆայևի քույրը։ Ու իրենք հայտնի են եղել, թեև հայկական գյուղում են ապրել Հայաստանում, իրենք հայտնի են եղել ընտանիքով, անգամ քույրը դա անդադ ասել է, չէ, բան մի արեք, էլի իմ հետ մի շփվեք իրանց ընտանիքը, որպես հայերին ատողներ։ Եվ այնտեղ նոյեմբերյանցիները եթե հայերին չատեր պաշտոն կստանար, ասենք Ադրբեջանում, ռիսկ են տեսնում, ասում են պատահական չի իրեն նշանակել, որովհետև իրենց ընտանիքը մենք հո գիտենք, այդ սերունդը կա իրենց հետ շփվածների։ Եթե կա այդ տեսանյութը կա այդ մասը, թե չկա տեսանյութում։ Կա տեսանյութում մտադրությունը ես չգիտեմ ինքը ոնց կընդունե հիմա մեզ Իսկ որպես հարևան իրատունն ակուզենա կարոտն առնու, օրինակ մեր հարցներ Ղարաբաղցի այնքն էլ ուզում է իր տուն գնա իր կարոտն առնու։ Բայց հիմա այս տանը ապրող չկա, ով է նոր տերը ով է։ Տանտիկին մահացել է երիտասարդ վիճակում, սենց կարելի ասել, ամուսինն էլ Ռուսաստանալ։ Ու իր տունը Սա է, հա, տուն է եղել։ Տենով իրանց երեխեքն են, յատեքնա, ու ինչ-որ որ ինձուքերը տարել էին այդ տղին, այս տան նոր տերերի։ Ինչ։ Թուրքերը տարել են։ Ապրանք հետո գողացել են լակիցը, ադրբեջանցիք։ Խառը գյուղը։ Հետո բերել են գել։ Եվ որ ժամանակ։ Չգիտեմ, հետաքրում չեմ այդ քաղաքը։ Նկատում եմ այս վերջին շրջանում էլ եղել։ Այսինքն այս կինն ասում է, որ նոր տերերն են, ոնց որ տհաճ պատմություն են ունեցել ադրբեջանցիների հետ։ Տղաներից մեկին տարել են ապրանքի հետ գողացել, հետո կարողացել են փառկասում չհետել։ Շահերից հետո շատ բնակիչ ա եկել։ Իրանց դուրս գալուց հետո փախստականի շատ են եկել ժամանակը ողկացել։ Հասկանալի է, բայց էլի այսօր կառավարության, որ միշտ ասում ենք այսօր 5 շաբթի օրը նկարում, Նիկոլ Փաշինյանի տրվող հարցերի շատերը վերաբերում էր Ադրբեջանի այո, Մուստաֆայևի 99%-ը հիմնականում դա էր։ Եվ պատահական չի, որովհետև բոլորին հետաքրքիր է, բոլորին հետաքրքրում է ադրբեջանցի պաշտոնյայի այցը, որպես գաղտնի պահվեց, հետո իրեն հատուկ ուղեկցողներով այդ փողոցը փակեցին, չէին թողնում ընդհանրապես լրագրողները մոտենային, նկարեին, ինչ որ բան իմանային, եւ խնդրեմ այդ հատվածներից մեկը, թե Փաշինյանը ինչ է պատասխան գործարարների մասնակցության հետ կապված, հա։ Գործարարների խմբի մասին, այո, գիտեմ ովքեր են, բայց եթե իրանք հարցնամարեն, իրանք կհրապարակեն։ Քո հարցը ոնց կարային կանտեսեինք մենք փայլակջարը։ Մարդկանց բուլինգի որոշ բուլինգ ինչ կա բուլինգի ու չբուլինգի թեմա չի հարկելու համար, եթե չի հրապարակել։ Դու խոսք չասեն էլի։ Տեսեք, բայց շատ մի հետաքրքիր բան կա։ Սամվել Ալեքսանյանի անունն էլ է, չէ՞, շրջանառվում։ Հենց այսօր այդ արտոնությունը չտվեցին 850,000 կիլոգրամ գոմեշի միս ներկրելու, իսկ դա նշանակում է 270 միլիոն դրամի մասին է խոսքը։ Այսինքն բաններ, փոխհատուցումներ այնտեղ գնալու։ Իդեպ գործարարների հետ Փաշինյանի հետ հանդիպումից հետո մենք շատ ուշագրավ բան տեսանք նաև խորոված փարթիի ժամանակ, երբ որ այն իր սրտիկ թխվածքաբլիթները, որոնք սովորաբար առաջ տալիս էր ինչ-որ թափանցիկ փաթեթավորմամբ, հիմա արդեն Grand Candy-ն է սկսել արտադրել, ոնց հասկանում են, չէ, որտեվ Grand Candy-ի արկղի միջից էին հանում արդեն, ու արդեն Չէ, հենց կապույտով սրտիկ փաթեթավորմամբ ես սա չգիտեմ, ուղիղ կապում եմ Փաշինյանի հետ, գործարարների հետ հանդիպման եմ կապում, չգիտեմ ինչքանով ճիշտ այդ երկու ինֆորմացիաները իրար կապել, այո, հիմա Grand Candy-ն սկսել է Փաշինյանի խաղաղություն անվամբ այդ սրտիկներով թխվածքաբլիթները արտադրել եւ դա է բաժանում Փաշինյանը իր աջակիցներին ամբողջ խորոված փարթիի ընթացքում կապույտ թղթով դա է բաժանել։ Քեզ ասած անուններ չի տալիս, որովհետեւ մենք կարանք գործարանին բուլինգ։ Մենք հանրությունը նաև Բայց գիտես ինչն է այս բանի մեջ ինքը շատ ցավոտ թեմա է իրականում Մուստաֆայևի այցը հատկապես ում համար է ցավոտ նրանց համար ովքեր իրենց ամենաթանկն են տվել պատերազմում այ իրենց համար Մուստաֆայև ասենք իրենց որդիները չկան
գոյություն չունեն ու մեկ էլ տեսնում որ ադրբեջանցի պաշտոնյային ոնց են sense գլխների վրա ընդունում ճանապարհում օրինակ ինձ նամակ է գրել զոհված զինվորներից Ժիրայր Մարգարյանի մայրը Նաիրա Մարգարյանը այսպես կարդացի ակամայից երկար տեքստ է մի մասը կկարդամ կարդացի այսպես փշաքաղվել եմ ու զգում եմ էլ այդ մարդիկ ամեն այս բանի համար իրենց ցավը իրենց ներվը օրինակ գրում է ասում է իմ տղեն էր խանգարում ասենք սրա համար էլի այսպես կոչված այս խաղաղության համար իմ որդին պետք է անպայման զոհվեր որ նման բան դիներ ասում է այսօր նրան զոհաբերությունը փորձում են լռեցնել կեղծ խաղաղության խոսքերով բայց մենք չենք լռելու քանի դեռ կա մեկ մայր որի սիրտը կիսված է քանի դեռ կա մեկ տուն որտեղ որդին այլևս չի վերադառնում մենք իրավունք չունենք մոռանալու որովհետև ամեն անգամ երբ թշնամու առաջ սեղան է բացվում մի մոր սիրտ նորից է կոտրվում ու մի հերոսի հիշատակ նորից է ցավում առևտուր ենք անում թշնամու հետ իսկ մեր տղաները խանգարում էին չէ խանգարում էին որ գլուխներս չխոնարենք որ արժանապատվությունը չվաճառենք մեր տղաները զոհվեցին հերոսաբար բայց նրանց հիշատակը չի կարելի զոհել երկրորդ անգամ սա զոհվածներից մեկի ինչպես նշեցի Ժիրայրի մոր խոսքերն էին Բայց ես վստահ եմ, որ այս պարագայում իշխանության գործելու ագելի գլխին ավետարան ես կարդում, ասում է ոչխարը փախավ, ոչխարն էլ խաղաղության մասին է իրանց բերած։ Նոր զարգացումներ ունենք, շուտով կփոխենք անձնագրերը, Այո, դա նույնպես շաբաթվա ամենաթեժ քննարկված հետաքրքիր թեმა։ Ոչ թե գույնը ներեական, այլ այդ սիմվոլիկան, որը Այս գույնը տես, ռուսականն է, ռուսականն է։ Խնդրեմ։ Հա, այստեղ նայեք։ Բնականաբար Հայաստանը փոքրացած եկեք հերթով հա գնանք այն կարմիր հատվածից մի հատ էլ դիտենք այդ հատվածը եւ կանգ առնենք այդ հատվածի վրա Այս տեսեք ձախ կողմում թուրքականը աչում ռուսականը բայց արփինեն Իդեպ ԿՊԱ-ականները տարածում են ռուսական հետ ասում են էսեք ուզում ստանաք բայց արփինեն ներքին գործերի նախարարը ասաց որ Սարգսյան Արփինեն ասաց որ դե եվրոպականների մեծ մասն էլ կարմիր է այսինքն այո կենսաչափականները կարմիր է Եվրոպային գնում են լավ գույնը անցան գույնը քարտեզը Հայաստանի փոքրացած առանց Արցախ այսինքն այն բանը որը բաժանում է Փաշինյանը 29743 կառավարության այստեղ կառավարությունը ես եմ վիճակն է այս նախագահականն է այստեղ Խաչատուրյանին արանքում հիշել են էլի հետաքրքիրն է որ մարդիկ ինչ են ասում չէ ասում են ոնց որ ներկիրին բայց այստեղ ազգային ժողովի ներկիրին գտի ալբոմը ոնց որ լի բայց այստեղ ազգային ժողովի դռները նենց ասես նենց տպավորությունա որ բաց են մարդիկ հանգիստ այսպես զբոսնում են բայց անցան այդ ժամանակները այստեղ տեսեք ինչ կա նաև ժողովուրդը առանձնացրել է ուրեմն հաջորդը Խորվիրապը այստեղ մեկ եւ հիմա խորվիրապ տեսեք այստեղ ասում են ուրեմն նույնիսկ զուգարանն է երևում օթափողման համակարգն է երևում խորվիրապի բանկի բայց Արարատը ոչ մի կերպ չի երևա Ես ուղղակի Իսկ պատկերվել է այնպես որ Արարատը դուրս հակառակ կողմից որ միշտ նայենք դեպի ներս այսինքն ուղերձը սա է որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պետք է դուրս չնայեք Արարատին նայեք դեպի ներս դեպի Արարատյան դաշտավայր գնացող հատվածը որ ձեռները ճարելներ Արարատը ընդհանրապես կտանեին Թուրքիայի խորքերը որ ոչ մի պատուհանից ոչ մի շենքից չերևար Եթե ուշադիր լինեք նաև այս զինանշանի վրա այնպես է պատկերված որ ոչինչ չի երևում հերվում կան չէ այդ զինանշանները Էլի Արարատը չի երևում փոխարենը կան երիցուկներ եղջերուներ աղավնիներ սիրուն ներկիր ինքդ էլի կզբաղվենք ինչ որ օրինակ թռնենք ինչ որ միտեղ պարապելենք Սամալյոթի մեջ գնանքես Այստեղ մի քիչ դեք ինչի վրա զարմացա գուցե գլխի չեն ընկել բայց հայկին հետը նայեք արևելք է ուղղված դեպի Ադրբեջան կարող է այս փոխել միտք տանք լուրջ հա բա արևելք Ադրբեջան չի ես չէի ֆիքսել Արա փոխեք լուրջ այդ մի էջի փոխեք այդ կողմից դեք ուզում ստեղծեք չհասկացա ուզում եք Ալիևը ջղային պատերազմ եք ուզում բերեք Թամանյանս Բայց այս կասկադը չվերանորոգված կասկադն է, չէ՞։ Այո, Քարագագատ, Արագածն է այստեղ։ Արագած, այսի մերն է, հա։ Այո, դա ինքը ասում։ Երիցուկները եւ անհայտ Այբեն Արանից Մաշտոցի նկարի, բանի, Այբեն Արանից Մաշտոցի նկարը հանել են, Էրիկ չի մի հատ էլ անձնագրում չկա։
Հա, տարերը բայց կան հիմա, ինչ է բողոքում։ Հա, այլ պիտի պարտադիր մի բանից բողոքես։ Նավակ, Սևանա լիճ, Գառնի Գեղարդվան, տենց շատ լավ է։ Այն բանը տուրիստական բրոշյուրներ կան, չէ՞։ Էսի այն հատվածն է, որ հələ չեն մտել ստեղ այդ Ադրբեջանի ներխուժման հատվածը չէր, չէ՞։ Ալենի մոտ մտել էին, չէ։ Չէ։ Բայց քանի էջից է բաղկացած լինելու։ Լավաշ թխելը։ Այստեղ այդ լավաշ թխելունը շատ հետաքրքիր մի բան կա։ Լավաշը ՅՈՒՆԵՍԿՕ-ն գրանցել է որպես մեր հայկական ոչ նյութական մշակութային ժառանգություն։ Եվ մեր թոնիրը ընդհանրապես առաջին տան այսպես ֆորման է, այսինքն թոնրատուն մենք ունենք։ Առաջին տունը մեր եղել է թոնի։ Բայց դա ոնց որ չոլի մեջ էր այդ թոնիրը, չէ՞։ Այստեղ հերիք չի մի հատ ինչ-որ բեսեդկայի նման տեղ է։ Բեսեդկա չոլ։ Բայց չոլի մեջ տարել լավաշ են թխում։ Քաղաքից դուրս սպոս էին փորել լավաշ էին թխում։ Թոնիրը մեր գետնի մեջ է, որտեղ միշտ համարել ենք արևն է գետնի մեջ ու մենք 3 անգամ խոնարհվում ենք, որ այդ լավաշը ստանանք։ Այստեղ կանգնած ինչ-որ մի թոնիր է անհասկանալի։ Այսինքն մենք ունեցել ենք հնձաններ։ Չոլի մեջ մենք ունեցել ենք հնձաններ, բայց մենք չենք ունեցել, մենք թոնրատուն, հազարաշեն։ Էսի զարգացած թոնրատունը դու այդ որ ասում ես հին թոնրատների մասին։ Բայց մենք պատմական ասում առաջին տունը թոնրատունն է եղել, ընդհանրապես հայկական իրականության մեջ առաջին տունը թոնրատունն է, ո՞նց կարեց անձնագրերը Հա, լավ։ Չէ, ունենք այն ինչ ունենք, Ունենք այն ինչ ունենք։ Հիմա բողոքեք, ինչ անեք, էս է, ինչ տալու են ձեռներդ, այդ դրանով էլ գնալու եք, մարդիկ մի բան են արել, ասում են մղկտում եք, որ էսա վիզաները բանը ազատականացնում ենք, բան, հələ մի հատ այն որ ասում արեք Նոր խոսացեք, այ մարդ, մի բայց էլի լավ ենք բրծել, ժողովուրդ։ Կարար Փաշինյանի նկարը լիներ այս անձնագրում։ Հա, տենց օրինակներ կա։ Այո, Միացյալ Նահանգներ, խնդրեմ, նոր անձնագիր, իհարկե բոլորինը չի, սա 25-ից 25000-ից 30000 օրինակով նոր անձնագրերն են։ Լուք։ Այո, որտեղ Թրամփի նկարն է։ Ո՞դե լավ է։ Բա։ Էս ինչ է։ Փառք մեր Փաշինյանին։ Չի տեսել էսի Փաշինյանը, ինչ լավ է, որ չի տեսել։ WhatsApp-ում գոնե ուղարկած էր։ Հա, չէ։ Չէ, ինչ որ Փաշինյանը դնի Թրամփի հետ այն նկարը։ Սա մի ճավելանալու է։ Հայկինը հաստատում։ The other guy։ Yad վրեն գրի բան։ Ինչ ունեք, երես շաբաթ արդեն քարոզարշավն է, ասենց քարոզարշավը սկսել է պաշտոնականի փուլ, բայց չէ, չպաշտոնականի փուլում ենք, դե մայիսի 8-ից։ Բայց քեժ մարդիկ հա քարոզարշավ են իրականացնում, մինչ ՔՊ-ի սրտի օլիգարխները, գործարարները այսպես գնացել են Մուստաֆայևի հետ, տենան ով ցորենա բերում, կորեկա բերում, գարի, բենզին, մենզինով ինչ ա բերում։ Դե ասենք Սուքիասյանի մեքենան էին նկատել եւ Սամվել Ալեքսանյանի, հետո էլ չգիտենք ցանկը մնացած գործարանների ովքեր էին մասնակցել, ինչ են պատրաստում բերել, ինչ տանել, չգիտենք, ասենք կարող է Սամվել Ալեքսանյանը որոշի իր լուսաստղարաղները, ձետերը տանի Ադրբեջան ծախի, չգիտենք, կերևա հետագայում Խաղացողներ Գագիկ Ծառուկյանը այդ ընթացքում գլուխը կախ մարդը շարունակում է գյուղացիների հետ հանդիպել, քաղաքացիների ձեր ցավը տանեմ դարդը բանանել, հոգալ, մատից փուշ հանել, այն որ չգիտեմ, ինչ անի այս մարդը, լասեք ինչ լորդերի տարեկան 55000 մարդու պրավայի համար դատվածություն կավորել։ Խախտել եմ տուգանի, կամ ի վրա դատվածություն խես դնեմ, ես հանցագործեմ, որ ինչ որ կարմիր լույսի տակով անցնեմ։ Իսկ այդ դատվածության համար այդ մարդկանց վրա արդեն խաչա կաշվում։ Չեն կարող մի վիզա ստանան, չեն կարող աշխատանքի անցնեն, չեն կարող արտասահման գնան, դրանք պետք է վերացվի։ Այսինքն 55,000 մարդ տարեկան։ Հա, իր տվյալներով ասում է, հա, այդպեսին է տվյալները։ Հա, այդպես էր ասեք արդեն։ Դե Ծառուկյան դժվար սխալ տվյալ ասի։ Մարդը ասում է, ինձ զանգում են աշխարհի տարբեր ծերերից լորդեր, լորդուհիներ, են որ ձեր դարդերով եմ տապակվում բան, ու ճիշտ է ասում, հիմա քանի որ Ծառուկյանը խոսեց տուգանքներից, բայց քաղաքացիներին մենակ տուգանքները չեն անհանգստացնում։ Քաղաքացիներին անհանգստացնում են նաև Ոսերը, իմ ավտոն ես ջարդել եմ այս Երևանում։ Քորացո։ Ես այս քո Ինչն է ջարդվել։ Ամեն ինչը։ Կարբյուրատորը։ Չգիտեմ, ես ավտոյի մազերի ձրը։ Ինչը։ Բայց ինչի է։ Սվեչեկն է, թրջել։ Տես։ Շնորհակալություն։ Հայտարարակ փոսեր, վարորդները բողոքում են, որ իրենց մեքենաները վնասվում են, նաև նշում են, որ սա ըստ էության Երևանում կոնկրետ վատ կառավարման արդյունք ու հետևանք է։ Շնորհակալություն։ Երևանի նախկին քաղաքապետը եւ Գյումրիի
Համայնքների ղեկավարները Ասպատոսերի համար նախկիններն են մեղավոր։ Բացահայտ կամ ոչ բացահայտ կառավարության դեմ փոխանակ կառավարության ծրագրերից օգտվեն եւ կառավարության տված Գիտես չէ, տեսանյութից ինչ կոն ուղարկեցին։ Ես ինչ համար են օգտագործել։ Ուրեմն պարոն Փաշինյան, այդ որ ասում եք նախորդ քաղաքապետը ումի նկատի ունեք, որտեղ ձեզ ուզում եմ հիշեցնել, որ այս գործող քաղաքապետից առաջ մի հատ էլ քաղաքապետ կար, երևի մոռացել եք։ Այնուամենայնիվ, եթե ինձ նկատի ունեք, աղանուս էլ գիտեք, ազգանուս էլ կարող եք տալ, կրիմինալ բան չկա։ Հիմա փոսերից խոսանք, հա, ինչից որ հարցը տվել էին, բլին, փոսերից էին հարցը տվել, պատասխանը պիտի փոսերի մասին լիներ։ Էդ էլ երևի չգիտեք, որ ամեն տարի Երևանում առաջանում են հազարավոր փոսեր եւ քաղաքապետարանը ամեն տարի այդ հազարավոր փոսերը լցնում է, դա կոչվում է փոսալցում։ Մեր ժամանակ այդ փոսալցումը արվում էր։ Դրա համար փոսեր չկային։ Հիմա այդ փոսալցումը չի արվում։ Դրա համար փոսեր կան։ Պատճառը հետևանքային կապը բռնում եք, այն ժամանակ արվում էր, չկար փոսեր, չի արվում, կա։ Եթե չէ, ձեզ ավելի հարմար լեզվով ասեմ, որ հասկանաք։ Ուրեմն նայեք։ Ավինյան, գործ չանել, փոս։ Բայց այն սրտիկի Մարության գործանել, Ավինյան, գործ չանել, փոս։ Փաշինյան, հայ, շար, Փաշինյան, Ավինյան, կրուտիտ, բարձ, հունիսի 7 տեսնվել, կարում ենք էլի օրակարգ թգադրենք, կարում ենք։ Հարցերա տալիս, որ Ինոյի տղեն էլի է քաղաքապետը խոսած։ սենց ուզում է պատասխանի էլի Փաշինյանին։ Անլակ, օդար, գոլ, լավ։ Փաշինյանը պատասխանեց ելնելով, բայց մեր գործընկերները Հայլակը չներ հիմա կարքին Հայկոն ոնց էր իր Քավրոզ Արշավյաններում, չէ։ Առաջինը տեղով սկսել։ այդ փոսի մեջ ոնց որ խորոված էր անում։ Հա, ճիշտ է, խորոված էլ կար։ Խորոված փարթիներ տենց էլ ծաղրում։ Բայց շատ հետաքրքիր մի նկարագրություն ա տվել, թե ոնց է զգում այդ Երևանով երթևեկելիս մի կին, ասենք, ինչա կատարվում։ Լսենք։ Ինչ վտանգ չունի կայացնում։ Կհիշեք երբ են ասֆալտ արել այստեղ։ Այստեղ Մարդիկ ասում են անցած տարի էր, որ ստեղ է։ Չէ, անցած տարի էլ չի, ուղղակի այս բաները, որ անցնում են, այսպես բարձր մասերը, այ դրանք վերանորոգեցին անցյալ տարի։ Թե չէ ասֆալտը շատ վաղուց չէ։ Չեմ հիշում երբ որ նայում եք սրա, մեքենաներն անցնում են ու ինքը սենց թղրդում է։ Կարող է ինչ վտանգ է ներկայացնում ինքը։ Այդ հա վտանգ եմ անում, վտանգ էլ ներկայացնում, ինչ չի ներկայացնում։ Նախ կարող է վթար լինի, հետո ինչ ավտոբուս է բան, որ անցնում են մարդիկ մեջը կներեք ամբողջ օրգանները իրանց զգում են, պատկերացնում են, թռմ, հենց թափ է տալիս։ Լրիվ պատկերացնում եմ տիկին ջան։ Բոլորս այդ օրի նորմալ, որ էսի նորմալ լինի, այ բալես։ Ասա տեսնեն, դու տրանսպորտով երթևեկում ես, պարբերաբար օրգանները Որոն մեկ տրանսպորտները ունես պերվի գից գնաց եմ, որ ասում է դախած գազը տալիս էին, այն որ թոբաթե ասա բոլոր օրգանները զգում ես։ Մազերից այլ չէ։ Չէ, ասում եմ ունես գազ տված գնում ես, աչքս տարտում եմ, եկի տեսա հասնում եմ տեղ։ Այո։ Լավն էր։ Կիևյան փողոցի մասին էր խոսքը։ Նես չէ որ կորած Երևանի Արվարձանումի փողոց էր էլի։ Հա, եւ ինչ ես խնդում, Փայլակ։ Ինչ արես։ Օգնենք։ Այդ որ մասը բացեց քեզ։ Փոս կա, բայց չկա։ Փայլակ ինչա։ Որ ասում լավ է։ Հասա։ Զզվելի բաներ ուզում ասեի։ Ես երբ եմ զզվելի բաներ։ Լավ, տեսնենք մի հատ ինչ է կատարվել հեղու գազի հետ, մինչև Փայլակն էլ կլուրջանա։ 250, 270, 280 Երևանում հեղուկ գազը այս գներով է շարունակում վաճառվել։ 300 է հասավ։ 300 ես։ Նախարար Գևորգ Պապոյանը, որը այսօրերին ակտիվ քաղաքական մեկնաբանություններ է անում Facebook-ի իր էջում, որևէ բառ չի ասել վարորդներին զայրացնող հեղուկ գազի դեֆիցիտի ու ըստ վարորդների չարդարացված բարձր գնի մասին։ Հայաստանում հսկողություն չկա, եթե հսկողություն ուներ, լարսելը չփարկած Հայաստանի գազը միանգամից թանկանում։ Հիմա մտելա թողիչներ։ Դավադրություն եք տեսնում, այսինքն Ժողովուրդ Պապոյանը քանի օր չխոսեց։
Չէին խոսում, մենք ազգային ժողովել էինք, ասա որ գնացել։ Գազի թե միջև այդ, որտեղ միջև այդ չենք իմացել, քանի տարեկանից է խոսում։ Այդ կոնտեքստով նկատի ունեի։ Մենք ես ու Փայլակը գնացել ենք ազգային ժողով, որ լրատվադաշտի մեծ մասը, քանի որ ինքը զեկուցող էր հանդիսանում, մենք սպասում ենք որ պիտի գա պարզաբանումներ տա, բայց Թարսիպես Պապոյանը չեկավ ազգային ժողով։ Էկոնոմիկայի Ստատուս էին գրել, մի հատ ստատուս էին տա։ Խոճապային գնում չաներ, պիտի գնում կարելի է ես դա կտրում մտածել կոմենտ էի գրել, որ նախ այդ անտերը պետք է լինի, որ կարողանանք գնենք, մի հատ էլ խոճապահար գնենք, չգնանք, որում 300 դրամ հասավ վերջի օրը, բայց շատ հազվադեպ տեղերում կար 3 բանից խնդիրը որոշակի առումով կարգավորվել է, այսինքն կան գազալցակայաններում, բայց գինը դեռևս շարունակում է մնալ բարձր, ինչի վերաբերյալ ՏՄՊՊ նախագահը հպարտորեն ասում էր դե ինչ անենք։ Ոնց դե ինչ անենք։ Այսինքն տես ամեն օր ես դեպի դե ինչ անենք։ Դե մոտավորապես ճանապարհին ինչքան գազալցական կլինի։ Հերթով հարցնելով գնում եմ, հերթով հարցնելով գալիս եմ։ Չէ, բայց այսօր չկար։ Կտրոնով այսօր չեմ կարողացել առավոտ։ Դե երեկոյան արդեն չգիտեմ, բայց առավոտ չեմ կարողացել։ Մի տարբերակ կա կտրոնով հատուկ ընկերությունների հետ համագործակցելով կներեք ես այդ չունեմ համագործակցություն, այսինքն պիտի բենզինով։ Գազ չկա, պամիդորի սոկով քշեք, այ քեզ բան, դե մի մոնատ եք գալիս երկրի վարչապետի կառավարության վրա։ Որ ասում էր բան չկա, միսը թանկակ էլի ինչ էր բախտել, գազ։ Հա, ծնունդներ, կարակերի շնորհավոր ենք, Հա, Շաբոյան, հա։ Ով Գևորգ Պապոյանի մամուլի մաղթել էր հեղուկ գազ։ Չէ, մաղթել էր, որ առանց հեղուկ գազ չմնա երբեք։ Արդեն բարեմաղթանքների մեջ է դա մտը։ Խոճապային գնում եմ։ Լավ, մենք էլ ենք միանում շնորհավորանքների։ Լեգենդար հետախույզի ձերբակալություն ու կալանավորում ունեցել։ Մի կարևոր բան կա։ Մենք գրողին ջահել ենք, մի կերպ յոլա կտանենք, ոդկով կգնանք, կգանք, բայց մի տատիկ այստեղ դժգոհել էր այո գազից ու խնդիր ուներ։ Չէ, այստեղ ուրիշ խնդիր էր։ Ինքը մոտեցավ, ասաց, լավ, մի հատ դիտենք նոր մեկնաբան ենք, ասաց գազ չունեմ, ջուր չունեմ, բա։ Դիտենք այդ տեսանյութը ու շարունակենք։ Ես դետաժեն տախացել։ Ես 30 տարուց ավելի ապրում եմ Վարշավայում։ Ինձ ոնեմ վալի տերեխա։ Շատ լավ։ Իմի ես ապրում եմ մեր գյուղում, ոչ ջուր կա, ջուր, խմելու ջուր։ Ճիշտ եք ասում։ Ոչ ունենք գազ։ Ճիշտ եք ասում։ Երեք գազը ստայել եմ ռայոն լցնեմ, գազը փակված է։ Քետիկուբը 30-40 հազար են ասում։ Հիմա μου կզանա խնդրանքս ետա։ Մեզ համա գազ, մեկը խմիլի ջուր։ Անպայման։ Անպայման այդպես մտային քեզանց խնդրեմ։ Լսեցիք։ Հասկանալի։ Անպայման լսեցիք, որովհետև առանց ձեր խնդրելու ջուրը հաստատ գազն է։ Ուրեմն ի՞նչն է այստեղ հետաքրքիր։ Այսօր Փաշինյանին ճեպազրույցում հարցնում են, որ բա այդ ուրիշներին է այդ ոնց է, երբ որ խոստումներ են տալիս, հերոստացույց եւ այլն, բան եք դիտարկում, ընտրակաշար գալի ձեր բանանում, ձեր փակալում եւ այլն, բայց երբ որ դու քեզ ասում են գազա, ջուրա, եւ ինչ ուզում են, ասում անպայման, ու հետո ասում բանը, բա դրանք իմ պարտականություններն են, որ պիտի անեմ։ Դե կներեք, եթե ձեր պարտականությունը քարոզար շավ ես անում, խոստում ես տալիս մարդկանց ու շահագրգռում ես մարդկանց, որ քեզ ընտրեն։ Իմ քայլի պատմությունն է, որ չեմ ասոցացվում, այսինքն վարչապետ Նիկոլ Փաշինյանը չի ասոցացվում ԿՊ վարչության նախագահ վարչապետի տեխնիկա Նիկոլ Փաշինյանի ինքը ոչ մեկի հետ չէ։ Բացատրությունը մենակ այդ կարելի լինի, որ ոչ մի բանի հետ կապ չես տեսնում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը որևիցե կերպ չի ասոցացվում վարչապետի տեխնացու Նիկոլ Փաշինյանի հետ։ Լավ, այդ դեպքում Փաշինյանը ում հետ է, ինչ, ասենք իր երեխեք հետ չի ասոցացվում, կնոջ հետ չի ասոցացվում, քայլի հետ չի ասոցացվում։ Ինչի հետ է ասոցացվում ընդհանրապես։ Դա գիտական հետազոտություն։ Բայց տեղի ունեցավ կալանավորումը։ Այո, իսկ բանը փոխարենը ընդդիմադիր ուժերին են, որ ուշով սենց դրած հետևում են։ Ոչ մարդկա հեռախոս չունի։ Հա, ոչ բոլորին մարդկա հեռախոս չունի, բայց փաստաբանների նույնիսկ մանտաժած ձայնագրություններով հա մեղադրանք հա ընտրակաշար Կանդազին լեգենդար հետախույզին գիտեք որ ձերբակալել են այս շաբաթ եւ չէին կարող այդ 2 ամսով այո կալանավորել են չէին կարող այդ տեղեկատվությանը չանդրադառնալ խնդրեմ տեսանյութը Չարագուշակ մի բան է տեսնում արցախցի փաստաբան Ռոման Երեսյանը հակակոռուպցիոնի հրապարակած ձայնագրության տակ, որտեղ արցախյան բարբարով տղամարդիկ ընդամենը խոսում են հունիսի 7-ի խորհրդարանական ընտրությունների մասին։ Ձայնագրությունը քննիչները միտումնավոր կամ առնվազն կոպիտ ազգուշությամբ
սղագրել են կամ համառոտագրել են շատ սխալ եղանակով, անգամ արցախցիների բարբառը չեն կարողացել տեղի մեջ բերել, այդտեղ բառեր կան, որ անգամ չեն համապատասխանում մարդու խոսքին, այդպես են հասկացել։ Ինչ բառեր չեր ասել, որ սխալ են բանարել։ Հա, արցախցիների բարբառը քանի որ լավ չենք տիրապետում, պետքա կարդալ դա։ Ես արդեն գտա։ Համ գործնա ինյան, համ հողնա ինյան, համ տոննա ինյան։ Այս արտահայտությունը չէր։ Համ աշխատանք ենք ունենալու, համ հողն ենք մեր ունենալու, համ մեր տունն ենք ունենալու։ Բայց ինչ։ Այս արտահայտության համար են կալանավորել մարդուն։ Պիտի ունենաս համ տուն, համ հող, վատ բան։ Հա, բայց այսինքն օրինակ նույն քարոզարշավների ժամանակ, երբ որ գնում են, հանդիպում են մարդկանց հետ, ասում են մենք ընտրվենք, խաղաղություն եք ունենալու։ Համ խաղաղություն եք ինյան, համ չգիտեմ ինչ, ունենաք լավ ապագա, ունենաք լավ թոշակ, այսինքն չեն հասկացել արցախցիների բարբառը, սխալը չգիտեմ, այդ ինչ ձև են հասկացել կամ ինչ են դրա տակ տեսել, մի խոսքով ձերբակալել են, եւ սա էլի ձայնագրություններից մեկով էր գտել։ Որ Աննա Հակոբյանի աչքով վերջապես կանդազեն գնի։ Հիշում եք, որ ասում էր 44 օրերին այդ մարդուն ես աչքովը շինգել ահա։ Հա, ճիշտ է։ Հիմա Աննա Հակոբյանը գնա Բերթերում անգա, ասի ես տենց էլ այդ մարդուն Բերթում էլ չտեսա։ Ոչ մի ձև չտենա։ Բայց գիտես ինչ է շատ հետաքրքիր գլնի, լեգենդար հետախույզը բանտից փախնի։ Չէ, բայց դա ես կարծում եմ, որ իրականում իշխանության նպատակը ոչ եղել այդ ձայնագրությունը, որովհետև իրականում մենք չեմ ասում, հա, դեն իրավական շատ մեծ գիտելիքներ ունենք, որպեսզի վերլուծենք, այլ ինչ կան, որքան որ նպատակն է եղել, որ այդ հետախույզը, տեսեք, որ ձեր հետախույզն էլ, հա, լավ չի կարողանում իրավիճակը ճիշտ գնահատել եւ այլն, կարծեմ նպատակը վարկաբեկելու իմաստ է ունեցել այս ամենը, բայց փոխարեն անշարժ իր համար Ծառուկյանն ապրում, որտեվ հերախոս մարդը չի պահում, դարդուցավից հեռու։ Խնդրեմ այդպես։ Մարդ չկա, որ ասենք թե հարցով դիմացելնի, որ Ծառուկյանը չհաջակ Աստված հնարություն տվել է, ես էլ օգնում։ Ու միակ մարդն է, որ հերախոս չունե։ Էն էլ գիտեք ինչ ունե, որ ով զանգի չես կարա մերժես։ Ճոգիկ, ինչի համար չի պահում, բայց Քոչարյանը նույնպես ասել էր, տեսանյութ կար, չէ՞, որ Ռոբերտ Քոչարյանն ասել էր, որ ինքը տևական ժամանակ, այսինքն նախագահ եղած ժամանակ հեռախոս չի ունեցել ու հետո է իրան Լևոնը սովորեցրել ինչպես օգտվել հեռախոսից, որտեվ ինքը ասաց դիքո օգնականներ բաներն ինչ պետք է լինում, օգնականին ասում էի անում էր, իմաստ չկար հեռախոս պահելու, այս դեպքում էլ հիմա Ծառուկյանի ձերիտակ լիքը ենթականեր կան, այսպես ասած, ու բարձր հեռախոսի անհրաժեշտությունը չի ունեցել, փոխարենը ինչ է ասում Ալեն Սիմոնյանն, ասում է ուզում եք կապ չունի ունես հեռախոս թե չէ, ես քեզ լսելու եմ։ Մեկը լսելու ենք, հա, մեկը լսվելու եք։ Մեր լսող կառավարության, մեր լսող իշխանության ներկայացուցչի վիդեոն խնդրեմ։ Փակ կապով, բաց կապով, Telegram-ով, WhatsApp-ով, Instagram-ով, Signal-ով, Zang-ով, Viber-ով, որևիցե այլ միջոցով աղունիկ կուղարկեք, չգիտեմ, Max հավելվածով կխոսեք։ Max հավելվածը ո՞րն է։ Չգիտե, եթե ինձ էլ էր անծանոթ։ Երևի ինքը Max-ով է խոսում։ Հայտնի է դառնալու։ Եվ կաշառք Messenger-ը չասեց, չէ՞ ոնց է։ Messenger-ը ուրեմն կարող խոսանք։ Ինչպես նաև կաշառք տալու համար նախատեսվում է 8 տարի ազատազրկում։ Ասեմ ավելին, անկախ նրանից, թե այդ կաշառքը ինչ տեսք կունենա, լինի դա հեռուստացույց, քյաբաբ, լինի դա գումար, ռուբլի, դոլար, բիտքոին, այլ արտարժույթ, անկախ գազ։ Եթե քյաբաբ ասում, ուրեմն այդ իր ստեղծվածքա բլիթն էլ է կաշարը։ Դառնալու են իրավապահներին հասանելի։ Ասեմ ավելին, նույնիսկ եթե դուք բնակվում եք Չէ, այն ինչ կարելի է իշխանությանը, չի կարելի ընդդիմությանը, մենք դա արդեն հասկացել ենք։ Այո, ընդհանրապես դա այսինքն քրճական կոմիտեն կամ հակակոռուպցիոնը պիտի մի որ գրումածանություն ենթադրյալ մենք կոմբատ, ընդհանրապես ասի որ այն ինչ կարելի է իշխանությանը, չի կարելի ընդդիմությանը, որովհետև ել եմ ասում, բազմաթիվ օրինակներով կարող էինք բերել եւ որ միշտ հետաքրքիր, ասում ձեզ լսում ենք անգամ արտերկրում։ Տենց Հա, բա օրինակներ եղել են, չէ՞, որ գաղտնալսումներ սպրդեցին, այսպես ասած։ Վանեցյանին է, չէ՞, այդ հայտնի եղա։ Հիշում եմ այս հայկական կողմը բարձրացրեց դիեզերք, հարամեց տարածքի բոլոր սպուտնիկների աշխատանքը, չեք հիշում, որ ասել են, բայց այդ լսել ներքև դրան։ Ասենք, այդ սպուտնիկն ունեցողը կասի, ես բոլորին լսում եմ արտերկրում։
Այս շաբաթ ունեցանք նաև տհաճ միջադեպ ԿՊԱ-ականներից մեկի մասնակցությամբ, որին ևս կուզենայինք անդրադառնանք, խոսքը Գյումրիի քաղաքապետ չընտրված Սարիկ Մինասյանի մասին։ Բարևարկության ասպետ։ Հա, բայց էլ եմ ասում, այս ամեն ինչը այն բանի ֆոնին, երբ որ ԿՊ-ն ընդունել էր ինչ-որ կանոնագիր կեր ընդունել, որպես չէր մնում երթվում էին, որ իրանք ընդհանրապես հայոյախոսությունը մեր բառապաշարից պետք է հեռացվի։ Մենք Սարիկ Մինասյանը այսպես շրջանում երկու անգամ բարբերաբար մեկ անգամ մեկնաբանություն էր Խասյաթասար համաներողություն Խասյաթասար, բայց ինքը ինչ որ ձև պարզաբանել է, նախ տեսնենք հա այդ տեսանյութը, թե ոնց է քաղաքացուն, թե անկախ նրանից, տեսեք, չենք արդարացնում, ինչ է ասել, բայց դու պաշտոնատար անձ ես, պաշտոնյա ես, իշխանության ներկայացուցիչ ես եւ թեկնածու ես, դու ոնց ես քեզ թույլ տալիս այդ 21+21-ը չէր, չգիտեմ 100+ բառապաշարով սեռական բնույթի ամենավերջին հայոյանքները տեղալ քաղաքացու։ Խնդրեմ, վերջին հայոյախոսությունը դեռ չէր մոռացվել, երբ երեկոյան համացանցում մի ձայնագրություն հայտնվեց, որում ենթադրաբար Գյումրիի Ավագանու ԿՊ խմբակցության ղեկավար Սարիկ Մինասյանն էլ ավելի թունդ սեռական բնույթի հայոյանքներով լեցուն մի ձայնային հաղորդագրություն է ուղարկում ինչ-որ մեկին։ Ամբողջը տույա։ Հա, էսի տույա, բառ չես կարում հանես։ Ինձ էլ էին ուղարկել այս ձայնագրությունը, սա սենց տույա։ Տաղը իմ տեղս գիտենք, դու ինչ տեղա։ Սարիկ Մինասյանը չի հերքել, որ ինքն է ձայնային հաղորդագրության հեղինակը, բայց ի տարբերություն նախորդ ընդամենը մի քանի օրվա վաղեմության դեպքի ներողություն չի խնդրել, հրապարակելով այն օգտատիրոջ էջը, որին ենթադրվում է, որ պատասխանել է, ԿՊԱ-ականը միայն գրել է. Սա ձեր տարածած ձայնագրության հերոսն է, ով սպառնում էր ինձ անձնական էջից ձայնային հաղորդագրությամբ հայհոյանքներով, որ ավտոմատով Դոնբասից կգա, բայց տեղ հասավ կոմունիստական Կլյավուզյան։ Սա է ձեր տեսակը՝ սադրել, ձայնագրել, ընտրակաշարք տալ, հայհոյել։ Ձայնագրությունը մոնտաժված է եւ ներկայացված միակողմանի, ուժեղ զապիսենողեք։ Բայց ես էլ չեմ արտարացնում պաշտոնյային, այսինքն եթե Սարիկ Մինասյանի իրեն հնչեցել են, հա, հայոյանք, հայոյանքին պատասխանում են հայոյանքով, հա։ Բայց այնուամենայնիվ քաղաքացիներն էլ, հա, պետք է եթե ունեն խնդիր պաշտոնյայի հետ, կարող են այն շրջանակներում շփվել եւ իրենց հարցը բարձրացնել, որ նման իրավիճակներ չլինեն։ Չէ, մի րոպե, Փայլակ ջան, իրավական երկրում, երբ որ քեզ ինք ասում սպառնացել են, չէ, ինձ ասել են Դոնբասից ավտոմատ, իրավական երկրում Դալիք ասում, այլ նաեւ եղել է հայոյանք։ Հա, շատ լավ, հայոյանք ա եղել դատի տուր, կա իրավական գործընթաց դրա համար։ Ասենք ինչ ա նշանակում, եթե բոլոր հայոյանքներին հայոյանքով փորձեն պատասխանել ու պաշտոնատարան, դու պատկերացնես ես ինչ կլինի։ Ու հետաքրքիր է, ճիշտն ասած, հետաքրքիր է, թե ԿՊ վարչության անդամները ոնց են մեկնաբանում ես իրենց էթիկայի հանձնաժողով ստեղծելուն, թե չէ, ունեք ԿՊ վարչության անդամներից որևէ մեկի հեռախոսի համարը, փորձենք զանգել ու այս բան կարճ մեկնաբանություն ստանալ։ Վահագն Ալեքսանյանին է, ես ունեմ, փորձենք։ Բաժանորդը ժամանակավորապես անհասկանալի է. The party you're calling is currently not available. Չեղավ, ստացվեց Վահագն Ալեքսանյան եւ Հասմիկ Հակոբյանին փորձենք։ Իդեպ Տավրոս Թալինի նայել էր, չէ, հայհոյել։ Այսինքն այնպես չի, որ Սարիկ Մինասյանը բացառիկ է։ Դե եթե հիշենք, որ Փաշինյանն էլ Հակոբյանին պիտի մեսենջերով զանգեմ։ Համարը ուղիղ չունեմ։ Սա նայելու ասել ես իր զանգին չեմ պատասխանի։ Չի պատասխանում։ Էլով կար ԿՊ վարչություն։ Ալխասը։ Ալխաս Ղազարյան։ Ալո։ Տիկին Ղազարյան։ Այո։ Բարև ձեզ։ Ռիփսիմ են Աջաբեջան անհանգստացնում լրագրողներից։ Այո։ Տիկին Ղազարյան ջան, մենք հիմա եթերում ենք, մեր overdose հաղորդումն ենք նկարում, չգիտեմ դիտել եք թե չէ, ես Փայլակը Ֆահրադյան, լրագրողներից Արփին Սուքիասյան, քննարկում ենք շաբաթվա իրադարձությունները ու քանի որ դուք ԿՊ վարչության անդամ եք, որպես ԿՊ վարչության անդամ ենք, էլի ձեզ զանգել, քննարկում ենք Սարիկ Մինասյանի էթիկայի հարցով էթիկայի հանձնաժողով ստեղծելու հարցը, ինձ հետաքրքիր է քննարկվել է դա վարչությունում, եթե տեղյակ եք, այդ հայոյանքի բաներ տարածվել, ձայնագրություններ տարածվել համացանցում, դրա հետ կապված ինչ որ քննարկում ունեցել եք, թե չէ։ Իջեբեջան, հիմա ճիշտ ասած ես ոչ հարմար տեղում եմ, որովհետև ոչ աշխատանքային ժամ է, ինչպես տեսնում եք։ Հա, ճիշտ եք ասում։ Եվ նման հարցերով լավ կլինի, որ աշխատանքային ժամի զրուցենք։ Եթե դες հետաքրքիր, մենք կարող ենք ավելի հարմար ժամին զրուցել։
Բայց իսկ վերաբերվում է ամեն ներքին հարցն է, ինչպես գիտեք, մենք ունենք էթիկայի կողմնակի, եւ եթե այդ մասին որոշում կայացվի, անպայման դա բոլորը տեղյակ կլինեն։ Հա, հասկացա։ Կանոնագծի վերաբերյալ խախտում չի լինում, չեն քննարկել այսինքն։ Այո, ոչ թե չեն քննարկել, այդ կանոնագծի վերաբերյալ նա վերահսկողություն իրականացնող վերահսկող հանձնաժողովը եւ երբ որ վերահսկող հանձնաժողովը որոշում կունենա, բացությունն կանդրադառնա։ Այսինքն ավելի ուշ կիմանանք դրա մասին, ճիշտ եմ հասկանում։ Գուցե ուշ Երբ որ վերահսկողը որոշի դրան անդրադառնալ։ Ստավրոսի մաս։ Հա, հասկացա։ Եվ ուժ ժամի համար ներողություն եմ խնդրում, քանի որ լրագրողները, այսպես ասած, 24 ժամ աշխատում են, մենք ոչ ժամ ունենք, ոչ պատարակ եւ չունենք։ Զանգերին պատասխանում եմ պարտադրանք, բայց այնուամենայնիվ դեռ հարմար չի։ Հասկացանք, դե հա, առաջիկա քարորիային կփորձենք նաև կհանդիպենք ոնց հասկանում եմ եւ կփորձենք ավելի մանրամասն իմանալ։ Շնորհակալություն։ Տեսակ որ ես մի բան որոշեմ ու չանա։ Վերջը զանգեց եւ ասացին ոչ։ Ասացին որ դեռ չեն քննարկել, կհետևենք մենք իրադարձություններին, հասկանանք ի վերջո որևէ պատիժ լինում է թե չէ։ Բայց նայ պատժից երբ որ խոսում ենք, այսինքն մի հատ շատ կարևոր թեմայի ես կուզենայի անդրադառնանք Աննա Վարդապետյանն էր շաբաթ ազգային ժողովում, բայց պատժից խոսեցինք, ունդեղ իհարկե հարցրեցին Աննա Վարդապետյանին, հիշում ես մի հատ միջադեպ եղավ խորհրդարանում, երբ որ ԿՊԱ-ականները հարձակվեցին ընդդիմադիրների վրա, այո, նստած էր հետո ինքը նստած էր, դիտում էր, այո, հարց եղավ Թագուհի Թոմասյանը հարցրեց, ասես բա դու ոչ մի չարի չպատասխանեց։ Այո, ոչինչ չասեց։ Ընդհանրապես Աննա Վարդապետյանը երբ որ եկել էր ազգային ժողով, ինքն այնտեղ զգում է իրան դրության տերը, ինքն էր որ կար, իրան մնացածը տենց անի թես։ Անհասկացողներ չեք հասկացում, հասկանում ես հարցերին։ Չէ, տենց բան չէ, ուղղակի քար լռություն է պահպան։ Գեղամանուկյանը հարցրեց, մի վիրավորեք, հարց էր։ Բայց ո՞նց էր պահպան։ Հա, ճիշտ է։ Ընդհանրապես Չէ, որ ասեց, եթե չգիտեմ ինչ, կստացվի դուք զրպարտիչ հանցագործներ եք, ստախոսներ եք, որտեղ մեջ բերելով խոսքեր։ Պակրատ Սրբազանի խոսքներ մեջ բերում պատգամավոր Մանուկյանը այս պարագայում, ես չեմ իջնի ձեր մակարդակին բան, էլի, այսինքն մի Ավանի թաղապետարանում չէր աշխատում Աննա Վարդապետյանը։ Ավանի թաղապետարանում։ Այո, Տարոն Մարգարյանի օգնականներ, չէ։ Այո, Տարոն Մարգարյանը աշխատանքի միջնորդի եղել։ Լուրջ եք ասում։ Հա, չեմ իմացել։ Հետո հետաքրքիր է։ Իմացի։ Մի խոսքով իհարկե օգնական աշխատել։ Վայ Տարոն Մարգարյան։ Սիրուն չի։ Բնականաբար լրագրողների հարցերին էլ դե ինքը չի պատասխանում։ Դա կարող է մի հատ է Տարոն Մարգարյանին զանգենք։ Դրանք էդ ինչ միջնորդություններ արել, լավ, խոսեք դուք քննարկեք այս ընթացքում տեսնենք։ Բնականաբար չպատասխանել։ Եկեք այս ընթացքում դիտենք այդ լռության ակցիան։ Այո։ Քրումը թողեք անցնենք։ Ընդ որում տեսանք վերելակներ էր սպասում։ Վերելակներ էր սպասում, նայենք ու ես քանի որ ստեղ եմ եղել։ Հնարավոր է դրա համար կաշկանդվում զրուցել լրագրողների հետ։ Խախտում են ձեր ակցիա առաջ տեսնում, տիկին դատախազ։ Իսկ գուցե ընդրողաբար իրականացրած պատճառով եք այսպես լռում։ Դուք ցուցակում եք, որտեղ գրած են մարդկանց անուններ, որոնք այդ քորիցիա շահեր են սպասում։ Մտավախություն չունեք, որ կդատապարտվեք։ Համառորեն վերելակը չի իջնում։ Չի փակվում դռները, էլի։ Եկել թագու հրաժեշտ Տիկին դատախազ գաղտնալսումները ընդդիմախոսների ինչպես է գնահատում։ Չէ, Վարդապետյանն Աննան միանշանակ պիտի փոխի իր մոտեցումը։ Նույն ձև էլ եկել է, դու գալուց չկայ, դու ասում ես տեղը եղել, դու գնալուց, չէ, բայց գալուց էլ նույն ձև քար լռություն, ոչ ասենց անշարժ անցնում է, չի ասում կպատասխանեմ այսինչ օր, այսինչ ժամին, չգիտեմ ինչ։ Չէ, որովհետև ինչի չի ասում այլևս, որովհետև նախորդ նրան մենք տեսնում ենք տարի մի անգամ, եթե գալիս է դատախազության կատարողականը ներկայացնելու լիագումար նիստում։ Այսինքն դա նախատեսված է, եթե չեմ ճիշտ եմ հիշում, այս անգամ, այսինքն յուրաքանչյուր մայիս ամսվա տարվա ընթացքում ու վերջին երկու անգամ Աննա Վարդապետյանը խոստացել է, որ լիագումար նիստի ավարտից հետո կհանդիպի լրագրողներին, կտա ճեպազրույց, բնականաբար չի արել։ Աննա Վարդապետյանը միակ պաշտոնյան է Հայաստանի Հանրապետությունում, որ նշանակման պայից մինչ այսօր որևէ ասուլիս չի տվել։
ուսադիրներ Մոլոդեց, ռեկորդ է խփել էլի ասա։ Բայց գուցե դա վախ է լրագրողներից, ոչ թե այդպես ամպոտ են վիճակներ։ Եթե դա հմեկի լրագրողները չեն, եթե հմեկի տեսախցիկը չէ, որտեղ ինքը Հմեկ գնացել է, այո։ Կոմֆորտ եմ ասում, կոմֆորտ զոնայի մեջ կոմֆորտ հարցեր։ Գործընկերներ։ Հա, ասենք, որովհետև լիքը հարցեր կար, կուտակված, իր հետ կապված։ Այդ թվում նաև մեր լրագրողների հետ կապված, գործերի հետ կապված, որ մնացել փոշոտվել է դարակներում, ոչինչ չեն արել, բայց մեզանից 23 թվից գործում կոնկրետ իմ մասով ոչ ճիշտ տեղեկություն էր հայտնվել, ես չեմ Հա, հիշում եմ ճիշտ է։ Հանդիպել սույն պաշտոններին ու ասեմ, օրինակ, ինչի Հա, ճիշտ է։ Պաշտոնյա ես, fake լուրերին հղում անող ես։ Բանի հետ կապված, չէ, Հակոբ Արշակյանի միջադեպի հետ կապված։ Միջադեպի հետ կապված, երբ որ Աննա Վարդապետյանը ազգային ժողովի ամբիոնից հստակ հայտարարում է, որ ես հայոյանք եմ տվել, բայց ոչ ցուցմունքով Հակոբ Արշակյանի, ոչ ընդհանրապես նման բան։ Չկա նման բանը, հա, արձանագրված։ Աննա Վարդապետյանին կամ ինքն է կարտացել, կամ իր մտքերդ են կարտացել։ Կամ իր կողքը ֆրֆրացողները ինչ որ մի fake լուր են տարել ու հրամցրել են որպես ճշմարտություն, ինքը փաստեր Բայց ազգային ժողովի ամբիոնից գա ասի։ Ժողովի ամբիոնից ինքը նման բան է հայտարարում։ Ես չեմ կարողանում այս մարդու 2.5 տարի տեսնել ու հարցնել ինչի։ Որտեղից է դու 2.5 ասում ենք 23 թվից Փաշինյանի ասուլիսից հետո մեր գործ ենք տվել հստակ մարդկանց ասում ենք գտեք այս օկտատերերին մեզ սպառնացել են բան են արել մնացել է դարակում։ Համարական կիսա տենց վիճակը իսկն անցնելու է։ Պաշտոնը հավերժ չի։ Իսկ թվում է պաշտպանողական ռեակցիա։ Շատ պարզ ճշմարտություն պիտի հասկանա եւ իմանա, այս պաշտոնը հավերժ չի։ Ինքը վաղը կարող է ոչ միայն այդ ոչ մի պաշտոն կարող է կել այդ նույն հարցը տա։ Այդ ժամանակ առանց պաշտոնյայի, առանց ախրանյայի ինքը ֆռալու եւ մեր հարցին ասելու է կոնկրետ ինձ քեզ մյուսին ինչպես է դա անելու։ Ինձ թվում է երկրում չի լինելու։ Շատ լավ, անցնենք առաջ։ Մի խոսքով ուզում ես Աննա Վարդապետյանի համար մի հատ տոմս առնես։ Մենակ դու դա։ Մենակ դու դա։ Չէ, դա մենակ Փաշինյանի համար, հա։ Գիտենք այդ տեսանյութերը։ Մեկ էլ մի խնդրանք Փաշինյան։ Աբրատի տոմս չառնես հաջորդ անգամ։ Դու դա առ աբրատի չառնես։ Խնդրում եմ ուղղակի։ Եկեք Փաշինյան։ Ինչ նկատի ունի, լավ չհասկացա։ Չհասկացավ։ Ինչ նկատի ունեք, լավ չհասկացա։ Ուզում ասի գնա մի արի։ Հետո Փաշինյանին մեկն էլ մոտենում ասա մի հատ ծիծաղալու խնդրանք կարամ ասեմ։ Բարև ձեզ։ Լավ է։ Պարոն Փաշինյան, ձեզ մի հատ ծիծաղալու խնդրանք կարելի է։ Ինչ ծիծաղալու խնդրանք։ Չես տեսել ինձ։ Մյուս վիդեոն BTS-ի երգի տակ կնկարեք։ Կնայեմ։ Ես երգը պիտի սիրեմ իրոք, որ նկարեմ։ Ես ինչ կարևոր բացայտում։ Ուրեմն մինչև էս ինչ լսել ենք այն երգերը, այն ռաբիզը բանը, դրանք սաղ իրա սիրված երկացանկից են եղել, էլի մենք այդ եզրակացությանն ենք գալիս։ Եվ վերջապես ու Փաշինյանը ինչ էր արել, գնացել էր Հիմա գիտես այս տեսանյութը համացանցում այդպիսի մեկնաբանություններ կային, ասում են այ մարդ փաստորեն այս մարդը անկնիկ է։ Հա, որ կոճակը գնացել ու իշի մոտ։ Պատահական կարա փոխվի։ Մի շարարեք։ Լավ է։ Հա, բայց այտենց կոճակը սա փոխվեց։ Վայ կարե։ Վայ։ Վայ փակենք ատելեն սա։ Ինչ պատիվ։ Բայց որ ասում ես պատահական, Փայլակ ջան, այդ պատահական կներես։ Հիմա ասենք վիճակի կոճակը շալվարը պորտվի, կարա ամեն ինչ կարող լինի։ Հա, բայց այդ պայման տաներ կոճակը կարել։ Լավ էլի հրիփսի մե։ Հա, բայց ամեն ինչ կարա լինի։ Հա։ Բա որ ցեպը փճանար ինչ էր անելու։ Վիճակը որ առանց կոճակներ, ինչ էր անելու։ Հա, դեմես ասածս այն է, որ ոնց որ ձևական անի։ Ասենք կոճակա, հիմա փոկվել է կոստյումի կոճակը, կոճակն էլ այդ մի պայն մի կոճկի։ Լավ, դու ինչ կանես օրինակ, որ պիջակիդ կոճակը փոկվի կամ ասենք ցեպը փճանա։ Թե կտանեմ։ Հենց այդ պահին։ Դե եթե այդ բային օրինակ հակասներ ես գնում ու ուղիղ եթերի ժամանակ չեմ ասում, ես ուղիղ եթեր միացրած։ Չէ, ուղիղ եթերը չէ, ինքը ուղղակի տեսանյութ էր հրապարակել, հա։ Բայց հիմա օրինակ ասենք դու ես հարսանիք ես գնում ճանապարհին, չգիտեմ, հագուստիդ հետ կապված, չես ուզում լուծում տաս։ Հա, բայց չենք նկարում նախ այդ նման պահը, չէ, ինքը ուզում է ցույց տա, որ ինքը հասարակ, քաղաքացի հասարակ վարչապետ է եւ հա, բա դա էլի իմաստը, просто մենք ասենք ջոկել ենք։ Լավ, ժողովուրդ, քանի որ լրագրողները այս շաբաթ մի շատ կարևոր բան են բարձել, թե ասա արփի շարունակի։ Պատվինա անվանակոչվել Աշոտը։ Հա, դու գիտես։
Մի հատ երթում արեց ու այդ երթումն էլ արեց։ Ասեց ես փսակված տղամն էցա քոն։ Սպասեք, բայց չլսեցինք։ Աշոտ։ Վազգեյ ջան, խնդրում եմ սանորից։ Մի հատ երթում արեց ու այդ երթումն էլ արեց։ Ասեց ես փսակված տղամն էցա քոն դնելու ու դրեց։ Աշոտ։ Իմացաք ում պատվինը։ Ոչ մի։ Ընդհանրապես դուրը չեմ բացել։ Ընդհանրապես։ Ես բանից Հիմա ինքը հիշում է ձեզ։ Այդ ես չգիտեմ։ Չգիտի։ Կհիշի թե չհիշի։ Ինչ թվում է պետք է հիշի։ Մարդ։ Ես բոլոր ինչքան որ մարդիկ կան, սա իմ հետ ընկերություն են արել։ Բոլորը։ Ծառուկյանն էլ։ Ես Ծառուկյան տունել եմ գործարել։ Արեստավոր մարդ է ոնց Իրար հետ Ամերիկա եմ եղել։ Ու արեստավորի պատվի։ Անեն չի որ։ Լավ, էական չի հիմա մնացածը ինչ ասում։ Բավական է այսքանը։ Փաստորեն ինչ ասում։ Ասում է իմ պատվին, Փաշինյանը։ Արեստավոր մարդ է, ծանոթ է։ Տղու անունը կդնի Աշոտ, իմ պատվին ու կատարեց իր խոստումը։ Աշոտը, Փաշինյան։ Ինչա, կաֆել չի կա, ինչ է այս մարդը։ Չգիտեմ։ Հա, Ուղղակի մեր գործընկերները հանդիպել է հարցումների շրջանակում։ Հա, բայց որտեղ տղու անուն տենց պատահական անծանոթ մեկը ասում է շփվում եք, ասում է չէ։ Տենց անծանոթ մեկի անունը։ Ընտրություններից էին հարցնում մեր գործընկերները, հասանք նրան, որ Աշոտի ում պատվին են անվանակոչել գտանք։ Մի խոսքով Ծառուկյանի մասին էլ ասեց, Ժողովուրդ ջան, ինչի համար է Ծառուկյանը բարևում ձախ ձեռքով։ Ինչի։ Անելու։ Սմբոնա մեղավոր։ Ես շաբաթը 3 անգամ պարապում եմ։ Վարչության ժամանակ Փրտեցի մկանաս, ծառություն արեցի։ Փրտեցի։ Ամիսա չի լավան։ Իմ մարզի չուր աստեղա։ Դեմ ես մարդիկ հարցը տալիս են։ Մկանաս խեն փրտես, սմբո։ Սմբո պատասխան կա։ Ես սանր դրե։ Դու ես մեղավոր։ Ինա դու ես պարոն Ծառուկյան։ Մարդը դեմը տասեց, այո։ Ինա դու արել։ Սպեցիալն ես արել, որ դեմը գնացես, այո։ Մենք այդ հաշվի կառնենք, պարոն Սմբո։ Ասեք, որ լավ ապրծեց։ Սմբո, բա քո արածը քեզ դուր է։ Էսի, բայց լավ ապրծեց Սմբոն, առուսների բաժին չի դարել։ Բայց ասենք Սմբո ջան, ծանրություն ես դնում, բան մի հատ չափի ձևի մարդու մկանները տվել փրթել ես։ Մարդը ձախ ձեռով արդեն բարևում։ Ինչ ունենք էլ շաբաթ։ Այստեղ են ասել, էլի Ծառուկյան դրամարը ասում է հացը հացթուխին տուր, մի հատ ավել էլ հաց տուր։ Սվարշիկը չի կարա բժիշկ աշխատի, ասում է։ Հա, ճիշտ է, հանդիպում ա ունեցել, կարծեմ Կոտայքի մարզում բնակիչների հետ, իր հարազատ Կոտայքի մարզում բնակիչների հետ հանդիպում ա ունեցել։ Ու մի հատ հետաքրքիր խոստում ա տվել, հեսա կիմանաք ովքեր են բունտ բարձրացնելու այս խոստման հետ կապված, խնդրեմ։ Հաշվարկել եմ այդ գումարը, եթե ճիշտ օգտագործեն, բժիշկները, քույրերը ստանում են 80-120 հազար դրամ։ Իմ հաշվարկով քույրերը ստանալու են 600,000, բժիշկները $2,000, տարեկան էլ 50 միլիոնի, որ կարան սարքավորում բերեն։ Պետք է տիրապետեն, հասկանան, հարցը կարգոնեն, մարդը տունը նստած, ամոթից փող չունի, չի գնում հիվանդանոց։ Ճիշտ ասում։ Ուրեմն չէ, ինչն է ճիշտ ասում։ Սա բուժքույրերը ստանալու են 600,000 դրամ, բժիշկները $2,000։ Հələ մի հատ այդ $2,000 դրամի վերացի, դու պատկերացու բժիշկները խոսքի օպերացիա բանեն մարդիկ անում, հիմա բուժքույրերը սպռալու են 600,000 դրամով։ Բայց ինչ հաշվարկ է։ Չէ, պարոն Ծառուկյան, հաստատ բժիշկները դեմ կլինեն։ Պետքա օպտիմալացնել։ Հա, մենակ այդքանից հետո չոպտի լամացնենք, չոպտի լամացնենք։ Պատրաստվել են գալու, բայց տեսնելով ասենք թե որ աշխատատեղից մեկն է, բայց չկա, բնակարանների խնդիրը նոր են կառուցում, հասկանաք, հիմա նորից են օպտիմալացում, որ հիմնական խնդիրներ ասենք թե նայելով, այսօր հիմնական մարզպետարաններ, քաղաքապետարաններ առանց ազգային ժողովի որոշման արդեն 30% կրճատումները գնացել է։ Օպտիմալացման համար հիմա եթե այսօր գյուղատնտեսության նախարարությունը որ հիմնական տնտեսական զարգացող գյուղատնտեսության համար բայց թե սրանց 7 տարի անցել հիմա կարող է այդ բառը ստացվում է 7 տարի անցել է տեսանյութ հիմա դու ասա արփի ինչա կատարվում ջերմուկի հետ կապված նկատի ունենք հանքային ջրի հա հանքային ջրի դե մի հատ հլտուր ինչ է փայլակ պիտի խմենք փայլակ դու պիտի տաս Պիտի օգնենք տեղական արտադրողին լցնի։ Չէ, պիտի շատ խմենք։ Պատկերացնում ես մի խմբականակ Ռուսաստանը չէր թողել։
Հիմա էլ այսօր էլ պարզվեց, որ 1.100.000 շիշ էլ այսօր չի թողում։ Հո չենք թողի այս մարդը ստակտա։ 6 ժամ կորալ ջերմուկ ասում է։ Բայց չենք ասել ջերմուկ գրուպ, ասել ենք ջերմուկ։ Մեր գյուղի միակ տրակտորիստը մր։ Ոչինչ, խառնի հետ թող գնա։ Դու ես շշով խմի։ Խմի։ Մեր գյուղի միակ տրակտորիստը հիմա էսա։ Չենք ուզում ասենք, բայց ասում ենք։ Հայլակ ջան, 1 միլիոն շիշ պիտի խմենք։ Ահա, մի հատ դիտենք տեսանյութը հասկանանք ինչի մասն է խոսքը։ Ինչ եք ընկել մեր հետևից։ Ագրեսիվ է պատասխանում ջերմուկ գրուպի տնօրեն Աշոտ Արսենյանի որդին։ Վայոց ձորի մարզպետ Վահագն Արսենյանը երբ ընդամենը հարցնում եմ. Ճիշտ է, թե փետրվարի 17-ին եւ մարտի 5-ին շշալցված ջերմուկի վաճառքը արգելվել է ռուսական շուկայում։ Տեղեկությունը տարածել է Ռուսաստանի հեռանկարային տեխնոլոգիաների զարգացման կենտրոնը։ Ինքը ջերմուկ գրուպի տնօրեն Աշոտ Արսենյանը առավոտից զանգերի չի պատասխանում։ Չկա այդպես բան, էլի չեմ։ Այսինքն հեռու մնացեք մեր բանից։ Հայաստանի սննդամթերքի անվտանգության տեսչական մարմինը ջերմուկի արգելափակման վերաբերյալ պաշտոնական տեղեկություն առայժմ չի ստացել։ ՍԱՏՄ-ն հաղորդագրություն է տարածել, խոստանալով համապատասխան քայլեր ձեռնարկել իրավիճակը պարզաբանելու համար։ Ըստ ռուսական տեխնոլոգիաների զարգացման կենտրոնի գլխավոր տնօրենի տեղակալ Ռևազ Յուսուպովի, շրջանառության մեջ եղել է ջերմուկի շուրջ 338.000 շիշ, որոնք արգելափակվել են մինչև ստուգումների ավարտը։ Դրան արգելել Ռոսպոտրի ժամանակ է արկա է։ Պլյուս դրան արդեն բավական է 1 միլիոն է այսօր պարզ դարձավ էս։ Եթե հաշվի առնենք, որ 600-ից 800 աշխատատեղ է ապահովում ջերմուկ գրուպը, դա նշանակում է, որ եթե այս աշխատատեղերը փակվեն, ինքը տնտեսական լուրջ խնդիր է։ Հասկանալի է տնտեսական, բայց հաշվի առնելով, որ իրենք հիմա իշխանական գծի մեջ են, չեմ կարծում, որ տենց մեծ խնդիր։ Կառավարությունը կառնի իրացման շուկա չունի։ Կառնեն կթափեն էս չի, բայց կառնեն։ Եթե բանը չլինի, չկարողանան փակեն։ Լավ, մի խոսքով, ով ինչ աշխատանք ունենա, չի ունենա, կարևորը վարչապետը ինչ կունենա ու կֆինանսավորվի։ Սա ինչ Կարապետյանն է ասել։ Չէ, վարչապետը չի ֆինանսավորվի, վարչաբենդը կֆինանսավորվի։ Դե վարչապետին է, չի։ Հա։ Մենակ ֆինանսավորող ունի վարչաբենդը։ Հա, լավ, լսենք։ Քանի որ Փաշինյանը հունիսի 7-ից հետո հնարավորություն էլ չի ունենալու պարգևավճարներ ստանալ, ես կառաջարկեմ, որպեսզի վարչաբենդը շարունակի իր գործունեությունը, ամեն ամիս զգում եմ արդեն, որ ինչ ասել փոխանցելու եմ վարչաբենդին։ Ստեղծելու ենք 300,000 աշխատատեղ հայերի համար, նույնիսկ մեկը թողնելու ենք Փաշինյանի համար։ Տեսա՞ր, ես էլ ասացի։ Թմբուկ նվագելը։ Շատ լավ։ Հասկացանք։ Բայց է շաբաթել է, հա, նորից հանդիպել էր մեր գործընկերների հետ Սամվել Կարապետյանը։ Հեռուստաընկերությունների հետ, որտեղ առաջիկայում նախատեսված է նաև լրատվական։ Կայքերի առողջություն այդքան ճիշտ, լրատվական կայքերի, հետո թերթերի հետ ինչ-որ հանդիպում ասուլիսներ, բնականաբար էլ նորից անդրադարձել էր իրանց շանսերին, իրանց հաղթանակին, ձայնագրություններին, մի խոսքով ծավալուն ու նաև ասել էր, որ պատերազմ չի լինի։ Հա, Նիկոլ Փաշինյանը, որ հետո դատարանում, որ ասել էին, հա, հարց էին տվել, ասել էր Փաշինյանը հիվանդ է, հետո ճեպազրույցին փոխանցել էին լրագրողները Փաշինյանին, Սամվել Կարապետյանի ասածը, ինքն ասել, հա, իրոք ճիշտ ասում, ես հիվանդ եմ, հարբուխ եմ, հա, ինչքան ժամանակա չի բուժում, հիմա այդ հարբուխի հետ կապված Սամվել Կարապետյանը արձագանքել է, խնդրեմ այդ տեսանյութն։ Պարոն Կարապետյան, շաբաթներ առաջ դատարանի դահլիճում ճեպազրույցի ժամանակ հայտարարեցիք, ձեր խոսքը ուղիղ մեջ բերեմ, Փաշինյանը բուժման կարիք ունի։ Փաշինյանը օրեր անց արձագանքեց, ասաց, որ ինքը վերջին 10 օրը հարբուխ է եւ շնորհակալություն հայտնեց իր առողջական վիճակով հետաքրքրվելու համար։ Հարբուխը նկատի ունեիք, երբ ասում էիք, թե Փաշինյանը բուժման կարիք ունի։ Հետևելով Փաշինյանի անհասկանալի քայլերին եկա հետևության, որ ինքը հիվանդ է, բայց ես իրոք մտածում էի, որ կոնկրետ հիվանդության մասին։ Ես պատկերացում չունեի, որ ինքը շատ հիվանդություններ ունի։ Պարզա։ Լավ, ինչպես ասում են, վերջը լավ լինի։ Հա, իսկ վերջը ի՞նչ է։ Մեր հաղորդման վերջը փակում եմ։ Բարի միջազգային օրներ։
7 շրջան։ Իդեպ սա այն օրն էր, երբ որ Ադրբեջանի փոխվարչապետը Հայաստանում էր, այս տմբլ տաշով էր։ Տեսարանը սիրուն է։ Հա։ Կադրերը սիրուն են, այսպես ասած։ Գիտես ինչա։ Ինչ են ուզում ասել, էլի, մեր երկրում սաղորը խորոված փարթի երկպար տաշտումբը։ Փակ ճանապարհներ, ես ներվայնանում եմ, հենց այդ հայտարարությունն եմ կարդում, այս ճանապարհը փակալն է։ Դե մեզ դու որ մայիսի 1-ը աշխատավորների տոնը պետք է նշվի։ Չտա նշվի։ Բայց ես նայելուց չակել են փողոցները, չեք ուզում արտասանենք։ Ինչ արտասանենք։ Պարիժ, Սասուն, դու դեռ երազում ես կատարելու։ Դու ասմունքի։ Մենք ցապ կտակ։ Ասա Պարիժ սա։ Էմինի այդ բանաստեղծությունը ասում է Պարիժ։ Պարեց Սասունն ու ողջ աշխարհը զարմացավ։ Հա, ասում է Պարիժ Սասուն, դու դեռ մուրազ ունես կատարելու, Պարիժ Սասուն, դեռ վրեժ ունես լուծելու։ Չէ՞ ոնց էր։ Հենց էլ ասեց։ Հա, Պարիժ Սասուն, դու դեռ մուրազ ունես կատարելու, Պարիժ Սասուն, պատմությունից վրեժ ունես դեռ հանելու, Պարիժ մինչև ողջ հայերին դու անբարես ու այս պարը Մասիս լերան լանջին պարես։ Բրավո։ Այս լավ նոտայի վրա էլ ավարտենք, հաջորդ շաբաթ թեժ է լինելու, քարորիայի մեկնարկն է լինելու հերթական, նաև հույս ունենք Վարդապետյանը կխոսա վերջապես եւ կպատասխանի հարցերին, Հայլակին պատասխան կտա։ Մենք հաջորդ շաբաթ նաև լինելու է քարոզարշավի մեկնարկը, մայիսի 8-ից լինելու է քարոզարշավի մեկնարկը, թեժ է լինելու, հետևեք իրադարձություններին, տխուր երեկոները չեն լինելու։ Լավ եղեք, հաջողություն։ Ստեսյուն։ Գալիս ես վերվերի պարենք։ Իբր ինքը գիտի վերվերին ինչա։ Ինքը հազիվ իր հարսանեկան պարը պարի։ Ինչ ես պարելու հարսանեկից։ Ինչ պետք է պարը։ Հայկական ուրախ։ Քեսու պարը։ Հայկական ուրախ։ Դու Գյումրի են բանի, Գյումրի բանը, կինտոյի բաներով կպարես։ Some